Սերգեյ Վարդանյան, Հայոց մայրաքաղաքները, Երևան։ Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդում է Սամվել Ղազարյանը։ Երևան դարձած իմ Էրեբունի, դու մեր դվին, մեր նորանի, մեր փոքրիկ հողի դու մեծ երազանք, մեր դարե կարոտ, մեր քարե նազանք։ Պարույր Սևակ։ Հաղթանակ զբոսայգուց դիտելիս Երևանը վարդագույն քարե ծաղիկ է թվում։ Նրա վարսանդը Լենինի հրապարակն է, ծաղկաթերթերի նման բոլորված թաղամասերով։ Եվ այդ ծաղիկը կարծես բացվել է կանաչ հսկայական թաղարի, քաղաքը շրջապատող այգիների ու զբոսայգիների մեջ։ Դիմացդ հառնում է Արարատը։ Հայացքդ վարդագույն ալիք տված քաղաքի վրայով սահեցնելով փնտրում է Արին բերդը, կարմիր բլուրը, Շենգավիթը, Ծիծեռնակաբերդը։ Այնտեղ հեռվում ուրվագծվող բլուրների վրա դարեր շարունակ գոյատևել են բնակավայրեր, իսկ Ավանի ձորի լանջերի և Հրազդանի կիրճի քարայրները կացարաններ են եղել դեռևս մարդկության պատմության արշալույսին։ Պեղումների և շինարարական աշխատանքների ընթացքում ներկայիս Երևանի տարբեր մասերում հայտնաբերվել են գերեզմաններ ու դամբանադաշտեր, նյութական մշակույթի բազմաթիվ մնացորդներ։ Երևանի տարածքի հնագույն բնակավայրերից է Շենգավիթը։ Այժմյան Երևանյան լճի ձախ ափին գտնվող բլուրը նախկինում շրջապատված է եղել քառանկյուն աշտարակներ ունեցող պարսպով։ Պեղումների ընթացքում բացված մ.թ.ա. 4-ից 2-րդ հազարամյակների մշակութային 4 հաջորդական շերտերում հայտնաբերվել են պղնձե ու քարե գործիքներ, ոսկրե ու պղնձե նետասլաքներ, ոսկե և արծաթե զարդեր։ Շենգավիթի բնակիչները ապրել են քարակերտ և աղյուսաշեն տներում, որոնց հատակը սալարկված էր։ Շենգավիթին հաջորդել են Ծիծեռնակաբերդի, Բերդաձորի, Կարմիր բլուրի բրոնզեդարյա բնակավայրերը։ Գեղատեսիլ Ծիծեռնակաբերդը չէր կարող չգրավել մեր նախնիների ուշադրությունը։ Անտառատնկման և Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի կառուցման ընթացքում ի հայտ բերված դամբարանները, կիկլոպյան պարսպի մնացորդները, իրերն ու խեցեղենը վկայում են, որ այն ևս հազարամյակների պատմություն ունի։ Հնագույն բնակատեղի է նաև երկաթուղային կայարանի մոտ գտնվող բլուրը, ուր հայտնաբերվել են միջին և ուշ բրոնզեդարյա ու հետագա շրջանների խեցեղեն, ձուլարան օջախ և այլն։ Հետագայում այս բլրից ռմբակոծել են Երևանի բերդը և այն կոչվել է Մուխաննաթ Թափա դավաճան բլուր։ Չնայած եղել են նաև այլ հնագույն բնակատեղիներ և բնակավայրեր, այնուամենայնիվ քաղաքի բուն պատմությունը սկսվում է Էրեբունի նշանավոր ամրոցի հիմնադրմամբ։ Արին բերդի բլրի ստորոտում 1879 թվականին հայտնաբերված հացահատիկի շտեմարան կառուցելու մասին Արգիշտի առաջինի սեպագիր արձանագրությունը շարժեց գիտնականների հետաքրքրությունը։ Բլրի հնագիտական առաջին ուսումնասիրությունը սկսվեց ավելի ուշ 1894 թվականին, սակայն շուտով այն ընդհատվեց և վերսկսվեց միայն 1950 թվականին։ Այդ ժամանակ էլ հայտնաբերվեց Էրեբունու հիմնադրման մասին Արգիշտի առաջինի մ.թ.ա. 782 թվականի սեպագիրը։ Խալդ Աստծու մեծությամբ Արգիշտին, Մենուայի որդին, այս անառիկ ամրոցը կառուցեց և անվանեց Էրեբունի քաղաք, ի հզորություն Բիայնայի և ի սարսափ թշնամիների։ Արգիշտին ասում է. «Հողն ամայի էր, այստեղ ես մեծ գործեր կատարեցի»։ Այս հայտնագործումով լուծվեցին գիտնականներին հուզող շատ հարցեր։ Մինչ այդ Երևանի անվան ծագման մասին կային տարբեր վարկածներ, իբր քաղաքի անունը կապված է Նոյի մասին աստվածաշնչյան առասպելի հետ, և ջրհեղեղից հետո Արարատից Նոյին երևացած առաջին վայրը Երևալ բառից կոչվել է Երևան։ Այնուհետև քաղաքի անվանադիր է համարվել Երվանդ վերջին թագավորը։ Ի վերջո այն կապվել է նաև Վանի թագավորության շրջանի սեպագրերում հիշատակվող Էրիայինի երկրանվան հետ։ Արինբերդյան գտածոն վերջնականապես լուծեց հարցը. Երևանի անունը ծագել է Էրեբունիից։
Էրեբունին կառուցելու համար Արգիշտի առաջինը Խեթերի երկրից ու Ծոպքից բերում է 6600 ռազմագերի, որոնք բլրի վրա հնագույն բնակավայրերի տեղում բարձրացնում են կոփածո պարիսպներ, տաճարներ ու պալատներ, շտեմարաններ ու պահեստներ, տներ ու զորանոցներ։ Իհարկե, այս հսկայական շինարարությանը մասնակցել է նաև երկրի բնակչությունը։ Գտնվելով առևտրական ուղիների վրա եւ լինելով մի հսկայական երկրամասի վարչատնտեսական կենտրոն ու փոխարքայի նստավայր, քաղաքը այնքան է շենանում, որ նրա բնակելի թաղամասերը ձգվում են բլրից բավական հեռու։ Որմնանկարներով զարդարուն պալատները լցվում են պերճանքի առարկաներով, ճոխանում են ու հարստանում նաև տաճարները։ Պահեստներում ու շտեմարաններում կուտակվում են Արարատյան դաշտավայրի բարիքները, մառանների հսկայական կարասները լցվում են գինով ու գարեջրով։ Վանի թագավորության հզոր արքաները բուռն շինարարություն են ծավալում Արարատի երկրում։ Էրեբունիից մի քանի տարի հետո, մեր թվարկությունից առաջ 776-ին հիմնադրվում է Արգիշտի Խինիլին, իսկ շուրջ 1 դար անց Էրեբունիից ոչ հեռու Կարմիր բլուրի վրա կառուցվում է տարերքի ու պատերազմի աստված Թեշեբայի բերդ քաղաքը, Թեշեբայինին։ Այն ևս բաղկացած էր միջնաբերդից եւ նրա շուրջը տարածված քաղաքից։ Շրջապատված լինելով 3 մետր հաստության աշտարակավոր պարսպով, այն հզոր պատվար էր թշնամու ճանապարհին։ Միջնաբերդում եղել են տաճարներ, պալատներ, արհեստանոցներ, մառաններ եւ այլն։ Երբ Թեշեբայինին դարձավ վարչատնտեսական նոր կենտրոն, Էրեբունիից տեղափոխվեցին բարձրաստիճան պաշտոնեությունը, զինվորականությունն ու քրմությունը, իրենց հետ տանելով պալատների եւ տաճարների հարստությունը։ Թեշեբայինիի պեղումներից հայտնաբերվել են հնագույն դիվանատան մնացորդները եւ այլ նյութեր։ Ինչպես Էրեբունին եւ Արգիշտի Խինիլին, Թեշեբայինին ևս ավերվել է մեր թվարկությունից առաջ 590-ից 585 թվականներին մարասկութական արշավանքների ժամանակ, բայց կյանքը քաղաքում գոյատևել է ելի մի քանի դար։ Վանի թագավորության անկումից շուրջ 2 տասնամյակ անց հայոց գահ են բարձրանում Երվանդունիները, սակայն շուտով Հայաստանն ընկնում է Աքեմենյան Իրանի լծի տակ, բաժանվում 2 սատրապությունների, որոնցից մեկի կենտրոնը դառնում է Էրեբունին։ Այս շրջանում վերակառուցվում են Էրեբունիի պարիսպները, պալատական համալիրը, տաճարները եւ այլն։ Հայաստանի անկախության վերականգնումից հետո մեր թվարկությունից առաջ 331 թվական Երվանդունիները կրկին շունչ են հաղորդում Արարատյան երկրին եւ Արգիշտի Խինիլին Արմավիր անունով հայոց մայրաքաղաք հռչակում, իսկ Էրեբունի Երևանի աստեղային ժամը դեռ շատ էր հեռու։ Էրեբունի Երևանի հետագա պատմության համար շահեկան էր այն, որ Երվանդունիների, նրանց հաջորդած Արտաշիսյանների, այնուհետև Արշակունիների օրոք Հայաստանի մեծագույն ու նշանավոր մայրաքաղաքներ Արմավիրը, Արտաշատը, Վաղարշապատը, Դվինը գտնվում էին Արարատյան դաշտավայրում, եւ Երևանը երկրի քաղաքական ու տնտեսական կենտրոններին մոտիկ լինելով կրում էր նրանց բարերար ազդեցությունը։ Ցավոք, Երևանի այս շուրջ հազարամյա պատմության մասին արձանագրություններն ու ձեռագրերը լռում են, եւ հայ մատենագրության մեջ քաղաքն առաջին անգամ որոշակիորեն հիշատակվում է 7-րդ դարի սկզբին, Գիրք Թղթոցի մեջ, ուր Դվինի ժողովին մասնակցած հոգևորականների թվում նշվում է նաև Երևանից Դավիթ անունով մի եկեղեցական։ Հաջորդը արաբական արշավանքների առնչությամբ հիշատակում է Սեբեոսը։ Արաբները 2 անգամ 643-ին եւ 660-ական թվականներին ճակատամարտել են Երևանի համար։ Դա վկայում է, որ Երևանը ռազմական կարևոր նշանակություն է ունեցել։ Մինչ արաբական տիրապետության հաստատումը Երևանի մեծ հայտնի նշանավոր ամենահին եկեղեցին Պողոս Պետրոսն էր, որը գտնվում էր այժմյան Մոսկվա կինոթատրոնի տեղում եւ 1931 թվականին քանդվել է։ Աշխարհբեկ Քալանթարի կարծիքով այն 5-6-րդ դարերի բազիլիկ էր։ Եկեղեցու ներսում կային 6 շերտ որմնանկարներ։ Առաջին 2 շերտերը նկարազարդվել էին 5-ից 7-րդ դարերում,
Այդ շրջանում է կառուցվել նաև Ավանի Սուրբ Հովանես եկեղեցին 6-րդ դար։ Արաբական տիրապետության, այնուհետև եւ Բագրատունյաց հայոց թագավորության շրջանում Երևանի մասին եղած տեղեկություններն աղքատիկ են։ Հայտնի է միայն, որ այն վաճառաշահ եւ այգեշատ քաղաք էր։ Բագրատունյաց թագավորության անկումից հետո Երևանը եւս դժվարին ժամանակներ է ապրում։ Բյուզանդական պատմագիր Գեորգի Կեդրենոսը ասում է, որ 1047 թվականին բյուզանդական զորքերը Կեկավեմենոսի եւ Կոստանդինի ղեկավարությամբ գալիս են Խելիդոնիոն կոչված բերդի վրա, որը կառուցված է Զարիթափ լեռան վրա եւ գտնվում է Դվինից ոչ հեռու։ Այն փորձեցին գրավել պաշարմամբ։ Պաշարվածները զգում էին պարենի պակաս, որովհետև հարձակումը հանկարծակի լինելով նրանք չէին կարողացել մթերել անհրաժեշտ պարենը։ Կգրավեին այս բերդը եւս, եթե արևմուտքում անսպասելիորեն չբռնկվեր Լևոն Թորնիկի ապստամբությունը։ Կայսեր նամակը ստանալով Կոստանդինը հակառակ նրան, որ բերդը շուտով պետք է ընկներ, պաշարումը վերացնում է։ Խելիդոնիոն հունարեն նշանակում է ծիծեռնակ։ Ուսումնասիրողներն այն նույնացնում են ծիծեռնակաբերդի հետ։ Հիշատակված դեպքերից մի քանի հարյուրամյակ անց 1673 թվականին ֆրանսիացի ճանապարհորդ Ժան Շարդենը գրում է, որ այնտեղ եղել է մի հին բարձր աշտարակ, որի պատերին կային արձանագրություններ, իսկ մոտակայքում նկատվում էին մի մեծ բնակավայրի ավերակներ։ Ծիծեռնակաբերդի մասին պահպանվել են նաև ժողովրդական ավանդություն, թե իբր բերդը սիրո աստվածուհի Աստղիկի անունով կոչվել է Աստղկաբերդ, եւ աշտարակի վերին հարկում ապրող ծիծեռնակները ընտրյալներին էին տանում դիցուհու սիրո հրավերը։ Հնուց ի վեր Երևանը հայտնի էր իր այգիներով։ Այդ են վկայում բազմաթիվ արձանագրություններ, որոնցում նշվում են այգիների վաճառքի կամ նվիրատվությունների մասին։ Երևանամերձ իր այգիներն է Սևանի վանքին նվիրել Աշոտ իշխանը 874 թվական, Սյունյաց Սուփան իշխանը մի արձանագրությունում 901 թվական Երևանում 5 այգի է հիշատակում։ 13-րդ դարի սկզբներին Զաքարիա իշխանը Երևանում ունեցած այգիներից երկուսը նվիրել է Հառիճի եւ Հաղարծինի վանքերին։ Այդ նույն ժամանակներում Երևանի հայ իշխաններ եւ հողատերեր էին Վարդը, Սարգիսը, Դոլը, Վաչեն։ 12-ից 13-րդ դարերում Երևանը զբաղեցնում էր բավական մեծ տարածություն եւ հավանաբար ուներ 15-ից 20 հազար բնակիչ։ Այդ շրջանում է առաջին անգամ 1297 թվական հիշատակվում այգեշատ նորքը։ Երևանի համար էլ ճակատագրական էին Սելջուկ թուրքերի մահասփյուռ արշավանքները։ Ամայացավ երկիրը, անկման հասան քաղաքային կյանքը, առևտուրն ու արհեստները։ Բայց դեռ չէին ցրվել մահաբերամպերը, երբ Հայաստանը խոցվեց թաթար-մոնղոլների նետերից։ Մոնղոլական տիրապետության շրջանում Երևանի ավատատերերից հայտնի է մեծահարուստ Ավետենց Սահմադինը, որը 1264 թվականին իր հողով ու ջրով գնել է Երևանը եւ դարձրել իր կալվածքը։ 13-րդ դարի վերջին եւ 14-րդ դարի սկզբին Երևանի տերը հիշվում Ոմն Հուսիկ։ Այս շրջանի միջապածո հիշատակարանում 1341 թվական Երևանը անվանվում է պատվական քաղաք։ Մոնղոլներին հաջորդեցին Լենգ Թեմուրի հրոսակները, որոնք 4 անգամ արշավեցին Հայաստան եւ բազմաթիվ քաղաքների ու բնակավայրերի հետ 1387 թվականին ավերեցին նաեւ Երևանը։ Երևանցիները փորձել են դիմադրել արևելքի ահեղ տիրակալին։ Գրիգոր Խլաթեցի Ծերենցը իր չափածո պատմական հիշատակարանում գրում է, որ այդ ժամանակ քաղաքում 500 մարդ է զոհվել։ Լենգ Թեմուրի մահից հետո 1405 թվական նրա տերությունը մասնատվեց իրար մրցակից ու թշնամի առանցին իշխանությունների։ Թուրքմենական Կարակոյունլու ցեղերն իրանց տերապետությունը հաստատեցին Ատրպատականի, Իրաքի եւ Հայաստանի վրա 1410-1502 թվականներ։ Երևանի նշանակությունը բարձրացավ Ջահանշահի
1437-1467 թվականներ, վարչական վերափոխման ժամանակ, երբ այն դարձավ Արարատյան աշխարհի մեծագույն մասն ընդգրկող կուսակալության կենտրոնը։ Այդ ժամանակից ի վեր Երևանը հաճախ հիշատակվում է որպես Այրարատյան երկրի մայրաքաղաք։ 16-րդ դարի սկզբից Հայաստանին իշխելու համար արյունահեղ պայքար սկսվեց Իրանի և Թուրքիայի միջև, և կրկին երկիրը հոշոտվեց ու արյունաքամ եղավ։ 1554 թվականին 200 հազարանոց թուրքական բանակը վերագրավեց և ավերեց Երևանը, Նախիջևանը, Սյունիքը։ 1579 թվականին Երևանի Թոխմախ խանի օրոք թուրք Լալա Մուստաֆա Փաշան մահացու հարվածներ հասցրեց քաղաքին։ Ականատես Հովհաննեսը այսպես է ողբում. «Շուրջ ու բոլորս քաղաք պատյալ, մեծ ու պզդիկ զամեն կախյալ, վայ տանք երկրին Այրարատյան, մայրաքաղաքն Երևան»։ Թուրք պատմագիր Փեչևին հաճույքով է արձանագրում, որ Երևանը գրավելուց հետո թուրքերն ավերեցին նրա հոյակապ պալատները, գետնին հավասարեցրին նրա գեղազարդ կամարները, գերեցին 20 հազարից ավելի կին ու երեխա։ 1582 թվականին կառուցվում է Երևանի նշանավոր բերդը, ներկայիս Արարատ Տրեստի գինեգործարանի տեղում, որի համար օգտագործվել են անգամ եկեղեցիների քարերը։ Այդ նույն թվականի դեկտեմբերին Երևան է այցելել անգլիացի առևտրական Ջոն Նյուբերին։ Պարսկաստանի վերջին պատերազմներում շատ քրիստոնյաներ էին գերեվարել Երևանում և ուրիշ տեղերում։ Երևանում շատ քրիստոնյաներ կան և տակավին կանգուն է քրիստոնյաների մի եկեղեցի։ Այս քաղաքի հյուսիս կողմում, մոտ 1 մղոն հեռու, մի քարե կամուրջ կա, որի տակից անցնում է Զանգու կոչված գետը։ Երևանը միշտ էլ կռվախնձոր է եղել թուրքերի և պարսիկների միջև։ Իշխանության գլուխ անցնելով պարսից Շահ Աբասը 8 ամիս պաշարում է Երևանի բերդը։ Այդ ընթացքում նա առանձին զորամասեր է ուղարկում հեռու ու մոտ գավառներ ավարառելու և բանակի համար սննդամթերք հայթայթելու։ Համառ մարտերից հետո 1604 թվականին պարսիկները մտան Երևան։ Թուրքերը հսկայական զորք հավաքելով պատրաստվում են վերագրավել Երևանը։ Պարսիկները նահանջում են Թավրիզ, իրենց ճանապարհին մոխրացնելով ցանքսերն ու այգիները, գյուղերն ու քաղաքները։ Ցանկանալով հայերի միջոցով շենացնել Պարսկաստանը, զարկ տալ արհեստներին ու առևտրին, ինչպես նաև թուրքական բանակին թողնել միայն անապատ, Շահ Աբասը իրագործում է մի հրեշավոր ծրագիր, տեղահանելով 300 հազար հայերի, քշում է Պարսկաստանի խորքերը։ Սա հայ ժողովրդի ամենամեծ և ամենասոսկալի բռնագաղթն էր։ Հայերի մեծ մասը զոհվում է ճանապարհին, ամայանում է Արարատյան աշխարհը, դառնում բորենիների, մողեսների ու ագռավների բնակավայր։ Մինչ այդ, ականատես իսպանացի Գոեի վկայությամբ, Երևանի մարզում խոշոր քաղաքներից բացի կար շուրջ 1500 գյուղ, յուրաքանչյուրը 4-ից 500 բնակչությամբ։ Երևանցիները ևս տեղահանվել են և գաղթականների երկրորդ խմբի հետ ձմեռել ճանապարհին, իսկ Սպահան հասել 1605-ին։ Ամայացած երկիրը պետք էր կրկին շենացնել։ Երևանի Ամիր Գունա խանն այդ նպատակով մի քանի արշավանք է կազմակերպում Կարսի, Էրզրումի, Վանի ու Մուշի շրջանները և մեծ թվով հայեր ու մի քանի քրդական աշիրատներ քշում, բերում և բնակեցնում Արարատյան դաշտում։ 1612 թվականին հաշտություն կնքվեց Սեֆյան Իրանի և Օսմանյան Թուրքիայի միջև, բայց 4 տարի անց թուրքերը կրկին պաշարեցին Երևանը, սակայն 2.5 ամիս հետո հուսախաբ հեռացան։ Ամիր Գունա խանի բեկլարբեկության 20 տարիների ընթացքում 1605-1625 թվականներ Երևանի խանությունը որոշ չափով բուժեց վերքերը, վերականգնվեցին բազմաթիվ գյուղեր, Երևանը կրկին դարձավ արհեստների ու առևտրի կենտրոն։ Բայց թուրքերին հանգիստ չէր տալիս Երևանի կորուստը։ 1635 թվականի ամռանը Սուլթան Մուրադը 400 հազարանոց բանակով 7 օր պաշարեց և գրավեց Երևանը, սակայն շուտով դեկտեմբերին
Կրկին պարսիկները պաշարեցին Երևանը։ Մոտ 3.5 ամիս կատաղի դիմադրությունից հետո 1636 թվականի մարտի 26-ին թուրքերը հանձնեցին Բերդը։ 1639 թվականին հաշտության պայմանագրով Երևանը մնաց Պարսկաստանի տիրապետության տակ։ Զավթված հողերի զգալի մասը մտցվեց Երևանի խանության մեջ։ Ֆրանսիացի ճանապարհորդ Ժան Բատիստ Տավերնիեն 1655 թվականին լինելով Երևանում նկարագրել է քաղաքը եւ գծել նրա հատակագիծը։ Գծագրից մեր առջև հառնում է 2-3 հարկանի տներով կառուցապատված եւ պարտեզներով ու խաղողի այգիներով շրջապատված մի գողտրիկ քաղաք։ Տներն ունեին կամարակապ մուտքեր, 5-ից 16 լուսամուտ։ Պատկերված է նաեւ Բերդի եւ քաղաքի միջև տարածվող մեծ հրապարակը, որտեղ գտնվում էին արհեստանոցներն ու կրպակները։ Տավերնիեն նկարել է նաև 1 եկեղեցի եւ 2 կամուրջ, Բերդը իր աշտարակներով ու բնակելի թաղամասով, որն առանձին մի փոքրիկ քաղաք էր։ Մի փոքր չափազանցելով նա գրում է. «Քաղաքը տեղ-տեղ շրջապատված է կրկնակի պարիսպներով, որոնք սակայն հողից են, ինչպես բոլոր տները։ Այդ պատճառով էլ անձրևը դրանց ավելի մեծ վնաս է հասցնում, քան թնդանոթները»։ Տավերնիեն 17-րդ դարում Երևան այցելած միակ եվրոպացին չէր։ 1660-ական թվականներին Երևանում հայտնվում է Գաբրիել Շինոն անունով մի կաթոլիկ քարոզիչ եւ երևանցի մեծահարուստ կաթոլիկ Չերեպի Ազարիայի օգնությամբ կարողանում է նույնիսկ մի եկեղեցի կառուցել։ Սկզբում միամիտ երևանցիները նրան որպես հավատակցի լավ են ընդունում, թույլատրում են իրենց եկեղեցիներում քարոզել։ Շուտով Շինոնը վախճանվում է եւ 1684 թվականին Երևան է գալիս հիսուսյան քարոզիչ Լոնժոն, որը շահից հրովարտակ ուներ եւ անարգել հաստատում է մի քարոզչատուն, բայց շուտով կնքում է իր մահկանացուն։ Նրան փոխարինում է Ռու անունով մի ուրիշ քարոզիչ։ 2 տարի հետո նա եւս իր նախորդի ճակատագրին է արժանանում։ Կարելի է ենթադրել, որ քարոզիչներն այս անցողիկ աշխարհին հրաժեշտ են տվել երևանցիների միջամտությամբ։ Ի վերջո մի քարոզչատուն էլ հիմնում է Դյուպյուի անունով մի միսիոներ, ապա գալիս են նաև լեհ քարոզիչներ։ Սակայն ոչ բոլոր եվրոպացիներն էին, որ Երևան էին այցելում զբաղվելու հոգիների որսով։ Նրանց մի մասը արևելք էր գալիս դիվանագիտական կամ էլ առևտրական նպատակներով։ 1673 թվականին վաճառական Ռեզենի եւ նկարիչ Գրելոյի ուղեկցությամբ Պարսկաստանի ճանապարհին Երևանում որոշ ժամանակ մնում է ֆրանսիացի նշանավոր ճանապարհորդ հարուստ գոհարավաճառ Պարսից արքունիքի ակնագործ Ժան Շարդենը։ Նա դեռևս երիտասարդական տարիներից ոտքի տակ էր տվել արևելքի շատ երկրներ, հասել մինչև Հնդկաստան։ Հետագայում նրա ուղեգրությունները ամփոփվել են Փարիզում 1811 թվականին հրատարակված 10 հատորյակում։ Օգտվելով Շարդենի նկարագրություններից փորձենք պատկերացնել այն տարիների Երևանը, մանավանդ որ նրա այցելությունից ընդամենը 6 տարի անց ամեհի երկրաշարժը երկրի երեսից պիտի ջնջեր տաներ այն ամենը, ինչը տեսել եւ նկարագրել էր Շարդենը։ Երևանում գտնված Բերդն ինքնըստինքյան կարող է մի փոքրիկ քաղաք համարվել։ Այն ձվաձև է, 4000 քայլ շրջագծով եւ իր մեջ ունի 800 տուն։ Հայերը այդտեղ ունեն միայն խանութներ, որտեղ նրանք աշխատում եւ առևտուր են անում ցերեկները, իսկ երեկոները փակելով խանութները ցրվում են իրենց տները։ Բերդը շրջապատված է հում աղյուսով, գուցեև միայն հողով կառուցված 3 շարք ատամնավոր պարիսպներով, որոնք ունեն աշտարակներ եւ Բերդն ամրացնելու համար հին արևելյան սովորությամբ անկանոն ձևով կառուցված պատվար։ Բերդի կայազորը բաղկացած է 2000 հոգուց։ Պարիսպներից ամեն մեկն ունի երկաթագամ դարպաս, փականավոր շարժական վանդակապատով եւ հատուկ պահապաններ։ Փոխարքայի ապարանքը գտնվում է Բերդում, հիշյալ Ահռելի անդունդի եզրին։ Այն մի գեղեցիկ եւ շատ մեծ շինություն է, որ ամառը շատ լավ տպավորություն է թողնում։ Ինքը Երևանը Բերդից հեռու է մի ռումբընկեց հեռավորության վրա։ Քաղաքի մեջտեղում գտնվում են շուկան եւ այլ շինություններ։ Վերջիններս այնքան խախուտ են, որ զարմանալի չի լինի, եթե մի Աստծու տված օր իսպառ կործանվեն։
Երևանի հրապարակը, որի 4 բոլորը ծառատունկ է, մի քառակուսի տարածություն է, որի տրամագիծը հավասար է 400 քայլի։ Դա զբոսանքների, գոտեմարտերի, ձիարշավների եւ ամեն տեսակ մարզանքների տեղ է, թե հետևակների եւ թե հեծյալների համար։ Երևանի օդը լավն է, բայց մի փոքր ծանր է եւ խիստ։ Ձմեռը երկար է, երբեմն մինչև իսկ ապրիլին ձյուն է գալիս։ Այս պատճառով էլ գյուղացիք թաղում են խաղողի ворթերը եւ բացում միայն գարնանը։ Ինքը երկիրը ընդհանրապես լավ երկիր է եւ շատ էլ պտղավետ։ Հողն առատ բերք է տալիս։ Այդտեղ մանավանդ շատ լավ գինի կա։ Հողը տալիս է ամեն տեսակ պտուղներ, որ վաճառվում են չնչին գներով։ Երկու կողմերից քաղաքը ողողող երկու գետերը եւ լիճը բնակիչներին մատակարարում են ձուկ, իմիջայլոց լավ կարմրախայտ եւ ծածան, որոնք հռչակված են ամբողջ արևելքում։ Ժան Շարդենը պատմում է նաեւ, որ Երևանի Սեֆի Ղուլի խանը ուրբաթ եւ շաբաթ օրերին Բերդից դուրս էր գալիս եւ հյուրընկալվում որևէ մեկի տանը։ Տանտերը, որպես երախտագիտության նշան, պարտավոր էր խանին նվիրել տան ամենաթանկարժեք իրը։ Նվերներ պոկելու համար Սարդարը այցելում էր նույնիսկ Իջևանատները։ Առանց ծաղրը թաքցնելու Շարդենը գրում է. Սարդարը պատվեց ինձ իր այցելությամբ, եւ ես ուրախ կլինեի, եթե նա այդ պատիվն ինձ չաներ, որովհետեւ այդ այցելությունն ինձ վրա նստեց մի ոսկե տուփ 8 պիստոլ արժողությամբ։ Իմ սենյակում նա մնաց մի քառորդ ժամ։ Դուրս գալով իմ սենյակից, նա կանգնեց հարևան սենյակի առջև, որտեղ իջևանել էին Կոստանդնուպոլսի մաքսատան վերակացուի մարդիկ։ Հետո նա մտավ մի թուրք եւ մի հայ վաճառականների սենյակները, որոնք իջևանել էին նույն կարավանասարայում։ Ամենտեղ, ուր որ մտնում էր, նվերներ էին մատուցում, թեև ճիշտն ասած ոչ այնքան թանկարժեք։ Մաքսատան վերակացուի մարդիկ տվին նրան 2 դուկատ, թուրք վաճառականը մի քսակ սուրճ, հայը 2 գազ մետաքսի կտոր։ Այս վկայությունից դժվար չէ պատկերացնել սարդարների ընչաքաղցությունը եւ պարզ է, որ նրանք չէին խորշում հպատակների վերջին շապիկն էլ հանել։ Ամռանը Երևանի կյանքը փոխադրվում էր այգիները, իսկ սարդարները դեռևս գարնանից գնում էին ամառանոցներ եւ մնում մինչեւ ամառ։ Այդ մասին էլ Շարդենը թողել է արժեքավոր նկարագրություն։ 5-ին ապրիլի Սարդարը փոխադրվեց բանակը, որը զետեղված է քաղաքից մի մղոն հեռու գտնվող մի գեղեցիկ մարգագետնում, որը ամբողջ գարնան ընթացքում ծածկված է լինում ծաղիկներով։ Երևանը ոռոգող 2 գետերը գալարվելով դանդաղ հոսում են այդ մարգագետնով, գոյացնելով բազմաթիվ մանր կղզյակներ, որոնք միմյանց են միանում փոքր շարժական կամուրջներով։ Սարդարի, նրա տիկնոջ եւ մերձավորների բնակարանները տեղավորված են առանձին կղզյակների վրա։ Սարդարի վրանները հոյակապ են։ Նրանց մեջ կարելի է գտնել այն բոլոր հարմարությունները, որոնք հատուկ են ապարանքներին, միայն իհարկե ավելի փոքր չափերով, մինչև իսկ նրանց մեջ կան բաղնիքներ։ Նրա մարդկանց թիվը հասնում է 500-ի, չհաշված կանանց ու ներքինիներին։ Այդ տարիների Երևանի ներքին կյանքի մասին Նաղաշ Հովնաթանը մի երգիծական ոտանավոր է գրել. Առավոտուց կերթաս բազար, բոլ կուծախեն բող կուգազար, թթու մածուն չանախ հազար, խմոր հացն կուտա նազար, սափոր եւ կուժ ամենն ծակ, քանի ջուր կածես թե դարդակ, ոչ աղբյուր կա եւ ոչ վտակ, թուրքի ահեն դռներն փակ, կուզեն ելնեն ամենն քոչ, լի է մոծակ, մժիկ բլոչ։ Այսպես լավ ու վատ օրով ապրում էր Երևանը, երբ 1679 թվականի հունիսի 4-ին հանկարծակի դղրդոց է լսվում եւ ինչպես նավը ալեկոծ ծովում օրորվում է Արարատյան երկիրը։ Ամեհի երկրաշարժը կործանում է բազմաթիվ եկեղեցիներ ու վանքեր, գյուղեր, նաեւ Գառնիի տաճարը։ Մատենադարանի ձեռագրերից մեկում ասվում է, որ երկրաշարժի հետևանքով ցամաքել են աղբյուրները եւ այլ տեղերից բխել է սև ջուր, պատռվել են ժայռերն ու վեմերը եւ նրանց միջից բոց է դուրս եկել, իսկ բարձրացած մառախուղը Գառնիից մինչեւ Արագած ողջ երկիրը ծածկել է վարագույրով։ Երկրաշարժը կրկնվել է ամեն օր եւ տևել մինչեւ հոկտեմբեր։ Հիմնահատակ ավերվել է Երևանը։ Ամբողջովին փլվել են Բերդն ու Պարիսպները, եկեղեցիները, կամուրջները, տները։
Զաքարիա Սարգսակը միայն իր հայրենի քանակերում երկրաշարժի 1228 զոհ է հաշվում եւ ավելացնում, որ ոչ մնաց շուն, ոչ կատու եւ ոչ հավ։ Իլրումն այս դառնաղետ վիճակի 1681 թվականին սաստիկ սով է տարածվում։ Հետագայում էլ նոր բնականաղետներ են բաժին հասնում երևանցիներին։ Պարսկաստանի կողմից երկու անգամ 1692-ին եւ 1713-ին մորեխը, ինչպես Սարգիս Գեղամեցին է իր տաղերից մեկում ասում, ձյան նման իջնում է երկրի վրա եւ շան նման ուտում արտերը, որից հետո կրկին սով է սկսվում։ Բայց երևանցիներին չեն կարողանում հաղթել ոչ երկրաշարժը, ոչ բնականաղետները։ Եվ այս էլ որերորդ անգամ Երևանը հառնում է մոխիրներից ու փլատակներից եւ ամեն անգամ, երբ թվում է, թե վերջն է, քաղաքը բարձրանում է նորովի։ Անմարդկային զրկանքներ հաղթահարելով երևանցիները շուտով վերաշինում են քաղաքը եւ այն շարունակում է կարևորագույն դեր խաղալ ոչ միայն Արարատյան աշխարհի, այլև ողջ հայ ժողովրդի կյանքում։ Դեռևս 1701 թվականին հայ ազատագրական շարժման նշանավոր գործիչ Իսրայել օրին ցարական արքունիք ներկայացրած հուշագիր օրագրում բացառիկ նշանակություն է տալիս Երևանի ազատագրմանը։ 1722 թվականի հուլիսին Պետրոս Մեծը սկսեց պարսկական արշավանքը։ Ըստ նախատեսված ծրագրի հայ-վրացական զորքերը Վախթանգ թագավորի եւ Ավան Յուզբաշու գլխավորությամբ պիտի դուրս գային ընդառաջ եւ հանդիպեին Շամախիում, բայց Պետրոս Մեծը չկարողանալով առաջ շարժվել կանգ է առնում Դերբենդում։ Վախթանգ թագավորը Պետրոս Մեծին հղած նամակում խնդրում է, որ եթե ինչ պատճառով ի վիճակի չի լինելու գալ, ապա թող բարեհաճի կարգադրել իր զորքերին շարժվել Շիրվան, մենք կգանք այնտեղ, կմիանանք նրանց եւ կվերցնենք բոլոր հողերը մինչև Երևան եւ կաշխատենք վերցնել նաեւ Երևանը։ Թե ժամանակակիցներն ինչպիսի մեծ նշանակություն են տվել Երևանի ազատագրմանը, երևում է 1722 թվականին Պետրոս Մեծին Մինաս եպիսկոպոս Փիրվազյանի գրած նամակից, որով նա ցարական արքունիքին զգուշացնում էր, որ եթե նրանք շտապ միջոցներ չձեռնարկեն, ապա թուրքերի Երևան մտնելը ճակատագրական նշանակություն կունենա։ 1724 թվականի ապրիլին թուրքերը սկսեցին իրենց արշավանքը։ Երևանի խանը 12,000-անոց բանակով փորձեց Եղվարդի մոտ կասեցնել նրանց առաջ խաղացումը, բայց պարտվեց ու ամրացավ Բերդում։ Երևանը մեն-մենակ կանգնեց մեծ փորձության առաջ։ Շրջակա գյուղերից բազմաթիվ գյուղացիներ արհավիրքից փրկվելու հույսով լցվեցին քաղաք։ Երևանի հայ իշխանները զինելով Փարաքարի, Գյոք Գմբեթի, Կավակերտի, Արինջի, Ավանի, Ձաքի, Նորագյուղի, Ձաքավանի գյուղացիներին կազմում են շուրջ 9,000-անոց մի բանակ եւ պատրաստվում կռվել։ Մինչ այդ հայերն ընդհանրապես չեն մասնակցել թուրք-պարսկական կռիվներին, որովհետև մեկին մյուսից չէին գերադասում։ Նրանք կամ հեռանում էին, ամրանում լեռներում ու անտառներում, կամ ապաստանում էին Երևանի բերդում։ Բայց այս անգամ ցարական արքունիքի խոստումներին հավատալով հայերին թվում էր, թե փրկությունը մոտ է։ Բացի այդ, երևանցիները ցանկանում էին փակել Ղարաբաղի եւ Սյունիքի հայ մելիքների վրա արշավող թուրքերի ճանապարհը։ Եվ այսպես շուրջ 1 ամիս Աբդուլլա Փաշայի մեծաթիվ բանակին չհաջողվեց կոտրել երևանցիների դիմադրությունը։ Այս հերոսամարտը հայ ժողովրդի պայքարի տարեգրության փայլուն էջերից է։ Արյունահեղ ճակատամարտում հայերը նախահարցակ են լինում։ Խրախուսված ձորագյուղցի Գրիգոր Վարդապետի անձնական օրինակից նրանք Հովհան Հուդիբեկենցի, Պողոս Քեչիբեկենցի, Թավի Միրզաջանենցի, Կարճիկ Հովանեսի առաջնորդությամբ քաջաբար կռվում են եւ 2000 զոհ տալով թշնամուն ետ շպրտում։ Համոզվելով, որ հայերին քաջությամբ չես հաղթի, թուրքերը սպասում են օգնական զորքերի, չնայած առանց այդ էլ մի քանի անգամ թվով գերակշիռ էին։ Շուտով Եգիպտոսից օգնության է հասնում 3000-անոց մի բանակ, որն իր քաջությանը եւ ուժին վստահ տեղ հասնելուն պես շտապում է գրավել քաղաքը եւ այդպիսով փառք ու ավար վաստակել։ Նրա ետևից շարժվում են նաեւ թուրքական 30,000-անոց բանակը։ Նորագյուղի կողմից մտնում է Ձորագյուղ։ Տեղի հայոց պահապան զորքը նահանջում է 40 ջաղացի կողմը։
Թվում էր, թե արդեն վճռված է կռվի ելքը, բայց օգնության են հասնում մոտ 300 լավ զինված կոնդեցիներ, որոնք իրենց քաջությամբ ոգևորում են մյուսներին, եւ ճակատամարտն ավարտվում է հայերի լիակատար հաղթանակով։ Թուրքերը 6000 յենիչերի կորցնելով փախչում են։ Մի քանի օրից թուրքական բանակը գրոհում է կոնդի վրա, բայց այս անգամ էլ հայերը ջախջախում ու հալածում են նրանց։ Դրանից հետո թուրքերը դադարեցնում են իրենց հարձակումը եւ սպասում երկու փաշաների գլխավորությամբ օգնության շտապող 38000-անոց բանակին։ Վճռական ճակատամարտը սկսվում է լուսաբացին եւ շարունակվում մինչեւ երեկո։ Հայերը կռվում են անձնազոհաբար, բայց 5 փաշաների միացյալ 70000-անոց հսկա բանակին անհնար էր հաղթել։ Ի վերջո, հունիսի 7-ին թուրքերը 15000 զոհ տալով մտնում են Երևան։ Իսկ դավաճան Մեհր Ալի խանը առանց կռվի հանձնում է բերդը եւ հեռանում։ Երևանի այս նշանավոր հերոսամարտը ամենայն մանրամասնությամբ նկարագրել է Աբրահամ Երևանցին։ Թե ինչպես 1735 թվականին պարսիկները ետ խլեցին Երևանը, պատմում է Աբրահամ Կրետացի կաթողիկոսը։ Պարսից Նադիր շահը բանակում է փարաքարում եւ շարժվում Երևանի վրա։ Թուրքերը հաղթվելով փախչում մտնում են բերդը։ Պարսիկները քաղաքը չեն պաշարում, այլ հեռանում են ու Եղվարդի դաշտում սպասում օգնության շտապող թուրքական նոր զորքին։ Արյունահեղ ճակատամարտում պարսիկները եւ նրանց միացած հայերը շուրջ 40000 թուրք են կոտորում, իսկ մնացածներին հալածում մինչև Արագածի ստորոտները։ Թուրքերը ստիպված դաշինք են առաջարկում եւ Երևանը հանձնում պարսիկներին։ Առաջին խանը, որ բերդը հանձնելուց հետո նստել է Երևանում, եղել է Մահմուդ Ղուլի խանը, որը բնիկ Գողթն գավառից էր, Մուսաբեկյանց տոհմից։ Նրա պապը Շահ Աբասի օրոք մահմեդականություն էր ընդունել, բայց նրա խանությունը կարճ է տևում՝ 1 տարի։ Վարչահատույց լինելով Հասան Ալի խան Ղաջարին, պատերազմների ժամանակ ցուցաբերած օժանդակության համար, շուտով Նադիր շահը նրան է հանձնում Երևանի խանությունը։ Հասան Ալի խանը որոշ չափով վերակենդանացնում է ավերված գյուղերը, ուրիշ տեղերից փոխադրում նոր բնակչություն։ Բայց Երևանի խանությունը ենթարկվում էր լեզգիների եւ իրեն անկախ հռչակած Ատրպատականի Ազատ խանի հարձակումներին։ Չկարողանալով կռվել այս երկուսի դեմ, Հասան Ալին հպատակություն է հայտնում վրաց Թեյմուրազ թագավորին եւ նրանից պաշտպանություն խնդրում։ Թեյմուրազն ուղարկում է իր որդուն Հերակլին, որը ջախջախում է Ազատ խանին։ Նա վերջ է տալիս նաեւ լեզգիների հարձակումներին։ Այս ամենի համար Երևանի խանը պարտավորվում է նրան հարկ վճարել։ Հասան Ալիին հաջորդում է եղբայրը Հուսեյն Ալի խանը, որը օգտվելով Վրաստանի անկայուն վիճակից հրաժարվում է հարկ վճարելուց։ Սակայն Հերակլը 3 անգամ 1765, 1769 եւ 1779 թվականներին գալիս է Երևան, ստիպում նրան հպատակվել։ Առաջին երկու արշավանքների ժամանակ Երևանն ու շրջակայքը քիչ են տուժել, որովհետև Սիմեոն Երևանցի կաթողիկոսը 2 անգամ էլ խանի խնդրանքով միջնորդել է եւ հաշտեցրել հակառակորդներին, բայց երրորդ անգամ արդեն Հերակլը չի ընդունում նրա միջնորդությունները։ Խանը նախորոք ամրանում է բերդում, ուր հավաքում է հայերին իրենց 10 գլխավորների հետ, իսկ երկրի մյուս հայ բնակչության մեծ մասին գաղթեցնում է Բայազետի կողմերը։ Հերակլը մի խառնիճաղանճ զորքով հարձակվում է Երևանի խանության վրա։ Բանակի առաջապահը լեզգիներն ու Ղազախի թուրքերն էին, որոնք ճանապարհին այրում, կողոպտում, սպանում ու թալանում էին։ Նրանցից հետո գալիս էր թագավորն իր զորքով։ Հայոց կաթողիկոսը քանիցս փորձում է վեճը խաղաղությամբ լուծել, բայց չի հաջողվում։ Պաշարումը տևում է 2 ամիս, բայց Երևանն անձնատուր չի լինում։ Հերակլը վերադառնում է Թիֆլիս, իր հետ քշելով տանելով բազում մարդկանց եւ բազմաթիվ ավար։ Սրանով սակայն չի ավարտվում երևանցիների տառապանքը։ Խանը հայերի մեծամեծներին մեղադրելով, որ նրանք են Հերակլին հորդորել հարձակվելու Երևանի վրա, պահանջում է հսկայական գումար։ Իրար հաջորդող խաների կեղեքումների եւ չդադարող արշավանքների հետևանքով Երևանն ընկնում է ծանր կացության մեջ։ Բայց բսկտված ու արյունական վիճակում էլ հայ ժողովուրդը շարունակում է պայքարը, եւ այս պայքարում կրկին մեծ տեղ է վիճակված Երևանին։
18-րդ դարի հայ ազատագրական շարժման արժեքավոր վավերագրերից մեկի հեռավոր Հնդկաստանում լույս ընծայված Որոգայթ փառացի մեջ, որով տրվում էր ապագա հայկական հանրապետության օրենքների եւ սահմանադրության նախագիծը, առաջարկվում էր օտար լծից ազատագրվող Հայաստանի մայրաքաղաք հռչակել Երևանը։ Ի հաստատումն Շահամիրյանի պատվերով 1787 թվականին Վենետիկում հրատարակված պատմական Հայաստանի քարտեզի վրա նույնպես Երևանը գծագրված է որպես մայրաքաղաք։ Նույն կարծիքին էին նաև ազատագրական շարժման մյուս գործիչները։ 1780 թվականին ռուսական բանակը նախապատրաստվում էր պարսկական արշավանքին, որի նպատակներից մեկն էլ իբր հայկական պետականության վերականգնումն էր։ Ռուսահայոց թեմի առաջնորդ Արգուտյանն ու իշխան Լազարյանը խնդրում են իշխան Պոտյոմկինին նորոգել իմեզ զմասնավոր տերությունն իմեցն Հայաստան ի քաղաքն Երևան։ Բայց ինչպես հայտնի է, դեռ 5 տասնամյակ էլ պիտի անցներ, մինչև ռուսական բանակը մտներ Երևան։ Իսկ մինչ այդ Երևանում իրենց իշխանությունն էին վայելում խաները, որոնք Պարսից մեծամեծների եւ իշխանազունների մեջ ամենահարուստներից էին, քանզի Երևանի խանությունն իր աշխատասեր բնակչության շնորհիվ Պարսկաստանի ամենանշանավոր եւ ամենաեկամտաբեր երկրամասերից էր։ Երևանի խաները կրում էին Սարդար Տիտղոսը, որը նշանակում էր զորքի հրամանատար, զորապետ։ Նրանք ինքնուրույն բանակցում էին դրացի պետությունների հետ, իսկ հատկապես թույլ շահերի օրոք անկախանում։ Ունեցել են սեփական դրամ հատելու արտոնություն, որի համար Երևանում կար դրամահատարան։ Դեռևս 14-րդ դարից սկսած մինչև 1824-25 թվականները Երևանում թողարկվել են ոսկյա, արծաթյա եւ պղնձյա դրամներ։ Վերջին շրջանում հատվում էին ֆուլուս կոչվող պղնձյա դրամները, որոնց վրա բացի քաղաքի անվան եւ թողարկման տարեթվից դրոշված էին փղի, սիրամարգի, աքաղաղի, առյուծի, ձկան, ուխտի եւ այլ կենդանիների պատկերներ։ Երևանի դրամահատարանը տարեկան 300 թումանով կապալով էր տրվում եւ խաների համար լրացուցիչ եկամուտի աղբյուր էր։ 1658 թվականից սկսած դրամահատարանը հայերի ձեռքին էր։ Պարսից տիրապետության շրջանում Երևանը սովորական ասիական քաղաք էր։ Կյանքը եռում էր միայն շուկաներում, խանութներում, հյուրատներում։ Այստեղ վաճառահանվում էին այլ երկրներից բերված բազմաթիվ ապրանքներ՝ բամբակ եւ բուրդ, կաշի, ձիեր, չորմիրգ, գորգ ու մետաքս, աղ, արդյունաբերական եւ արհեստագործական արտադրանք, երկաթե, ապակյա, հախճապակյա իրեր եւ այլն։ Բնականաբար, քաղաքում հյուրընկալվող հարյուրավոր վաճառականների համար կառուցվել էին հյուրատներ ու խանութներ։ Միայն 5 հյուրատներ ունեին մոտ 200 խանութ։ Երևանում կար 5 հրապարակ, որոնք նույնպես շրջապատված էին խանութներով։ Գլխավորը մեծ հրապարակն էր, որը գրավում էր Բերդի եւ Շուկայի միջև ընկած տարածությունը։ Այստեղ էին նաեւ մեծ եւ փոքր կշեռքները, Ղանթարը եւ Միրզանը։ Երևանը հնուց ի վեր զարգացած արհեստագործության կենտրոն էր։ Արհեստավորները համախմբված էին 19 համքարությունների մեջ։ Նրանք ունեին իրենց առանձին փողոցներն ու խանութաշարքերը, տերցակների, կոշկակարների, ոսկերիչների, արծաթագործների եւ այլն։ Կային նաեւ մի քանի կաշեգործական, ներկարարական, օճառագործական եւ այլ մանր ձեռնարկություններ։ Ձորագյուղում Հրազդանի ափին էին գտնվում 32 կաշեգործական խանութ արհեստանոցներ։ Երևանի ներկարարները բաժանված էին երկու խմբի՝ բոյախչիներ եւ շիլաչիներ։ Բոյախչիները իրավունք ունեին ներկել միայն կապույտ եւ դրա համար հարկ էին վճարում, իսկ շիլաչիները ներկում էին կարմիր եւ հարկատվությունից ազատ էին։ Օճառագործության համար եւս որոշ գումար է վճարվել, եւ այդ պատճառով անհատներին արգելվում էր օճառ եփել։ Դրա հետևանքով այն շատ թանկ էր եւ չունևորները օճառի փոխարեն օգտագործում էին մոխրից եւ աղուտներում աճող օշնանից փրփրիկ, ստացվող ինչ որ խառնուրդ։ Երևանում շատ տարածված էր ջուլհակությունը, կար նաեւ ապակու գործարան։ Այն արտադրում էր ամանեղեն եւ 7 գույնի ապակի։ Երևանի հայերին կառավարում էին իրենց իշխանները, մելիքները, որոնք էլ գանձում էին Սարդարին հասանելիք հարկը։
Երևանի մելիքները օժտված էին լայն իրավունքներով, որը տարածվում էր ամբողջ խանության հայ բնակչության վրա։ Ամեն գյուղ հարկ էր վճարում նրանց։ Նրանք էին հայերի միջև ծագող վեճերի դատավորները եւ իրավունք ունեին ոչ միայն բանտարկել, այլև բացի մահապատժից այս կամ այն պատիժը սահմանել։ Հաճախ մահմեդականները եւս դիմում էին նրանց։ Երևանի մելիքները մեծ դեր են խաղացել հայ ժողովրդի ազատագրական պայքարում, հատկապես 1724 թվականի հերոսամարտի ժամանակ։ Բնականաբար սարդարները ամեն կերպ ջանում էին սահմանափակել նրանց իրավունքները։ Վերջին սարդարների ժամանակ հատկապես աչքի էին ընկնում երկու ազնվական տներ՝ Մելիք Աղամալյան եւ Գեղամյան։ Մելիք Աղամալյաններն ապրում էին Կոնդում եւ ունեին տոհմական եկեղեցի Սուրբ Հովանեսը, որը Երևանի երկրաշարժի ժամանակ ավերվել էր եւ վերաշինվել 1710-ին։ Գեղամյաններն իրենց սերված էին համարում Գեղարքունիքի հին հայկական իշխանական տնից եւ նրանցից շատերը պարսկական բանակում վարում էին զինվորական պաշտոններ։ Ռուսական կառավարությունը նրանց որպես Սևանա լճի նախկին տերերի լճից ստացվող եկամուտից ամեն տարի որոշ գումար էր հատուցում։ Դարեր շարունակ Երևանը հայ ժողովրդի մշակութային կյանքի կենտրոններից էր, որտեղ ապրել են բազմաթիվ գիտնականներ, պատմագիրներ, տաղասացներ, գրիչներ։ 11-րդ դարի սկզբին Երևանում է գործել նշանավոր գիտնական եւ տոմարագետ Հովանես Կոզեռնը։ Նա թաղվել է քաղաքի հյուսիսում գտնված հնագույն գերեզմանոցում, որը հետագայում կոչվել է նրա անունով։ Երևանում 13-րդ դարում ստեղծագործել է պատմիչ Մխիթար Այրիվանեցին։ Երևանում ընդօրինակվել են նաև բազմաթիվ ձեռագիր մատյաններ։ 13-րդ դարում գրչության կենտրոն էին կաթողիկեի եւ Սուրբ Սարգիսի գրչատները, Նորքի Սուրբ Ստեփանոս եկեղեցու դպրոցը։ 14-15-րդ դարերում տարբեր վայրերում հիշատակվում են մի քանի երևանցի գրիչներ։ Նրանցից ամենահայտնին բանաստեղծ Տերտեր Երևանցին է, որը Ղրիմում մի քանի ձեռագիր է ընդօրինակել։ Կրթական նշանավոր օջախ էր Անանիա Առաքյալի անապատը։ 1409 թվականին Անանիա Առաքյալի անապատում հայ նշանավոր գիտնական հրաբունապետ Գրիգոր Տաթևացին վարդապետական աստիճան է շնորհում Թովմա Մեծոփեցուն եւ ընկերներին։ Հետագայում 1626 թվականին Մովսես Գ. Տաթևացի կաթողիկոսն այստեղ դպրոց է հիմնում, որի ուսուցիչներից էր Մելքիսեդ Վժանցին։ Երկուսն էլ թաղվել են Կոզեռնի կողքին, եւ նրանց գերեզմանների վրա կառուցվել է գեղեցիկ մատուռ, որը 1829 թվականին Մելիք Սահակ Աղամալյանը վերանորոգել եւ դարձրել է ընտանեկան դամբարան։ Անանիա Առաքյալի վանքի դպրոցը գործել է շուրջ 2 տասնամյակ եւ տվել այնպիսի անվանի գործիչներ, ինչպիսիք են Զաքարիա Վաղարշապատցին, Եսայի Սյունեցին, Պողոս Տիվրիկեցին եւ ուրիշներ։ Այստեղ են ուսանել նաեւ մի շարք գրիչներ։ Չնայած դարերի ընթացքում երևանցի գրիչները հարյուրավոր գրքեր են ընդօրինակել, իսկ եկեղեցիներում էլ բազմաթիվ ձեռագրեր են հավաքվել, բայց դրանցից շատերը կամ ոչնչացվել են, կամ սփռվել աշխարհով մեկ, եւ զարմանալի չէ, որ մեր դարի 20-ական թվականներին Երևանի եկեղեցիներից հավաքվել է ընդամենը 78 ձեռագիր։ 17-18-րդ դարերում Երևանը հայ դպրությանն է պարգևել նշանավոր պատմագիրներ եւ գործիչներ Զաքարիա Քանաքերցուն, Աբրահամ Երևանցուն, Ոսկան Երևանցուն, Սիմեոն Կաթողիկոս Երևանցուն, Մարգար Խոջենց Երևանցուն եւ ուրիշների։ 1801 թվականին Ռուսաստանի հպատակության տակ անցան նաեւ Վրաստանում ապրող 100 հազարավոր հայեր։ Բացի այդ, Ռուսաստանին միացվեցին նաև Լոռին, Շամշադինը եւ Հյուսիսային Հայաստանի մի քանի այլ շրջաններ, իսկ 1804-ին Գանձակի խանությունը։ Իսկ Պարսկաստանը բոլորովին էլ մտադիր չէր Անդրկովկասը զիջել։ Վրաստանի կառավարչապետ Ցիցիանովը 1804 թվականին վերջնագիր ներկայացրեց Երևանի Մահմադ խանին, պահանջեց, որ նա, պահպանելով իր խանական իրավունքը, մտնի ռուսական կայսրության մեջ։ Մերժում ստանալով, ռուսական բանակը պատրաստվեց արշավանքի։ Ավարտելով Բերդի ամրացումը,
Մահմադ խանը հավաքեց Երևանի հայ բնակիչներին եւ պատվիրեց, որ ամեն մեկն իր հետ ունենա 2 լիտր վառոդ, միջապ կապար եւ ուտելիքի պաշար։ Բացի այդ, նա ամեն ընտանիքից պատանդներ վերցրեց, սպառնալով, որ եթե որևէ մեկն անցնի ռուսների կողմը, ապա նրա հարազատները կսպանվեն։ Ողջ խանության հայ բնակչությունը, որպեսզի ռուսներին չոժանդակի, տեղահանվեց։ 1804 թվականի մայիսին ռուսական առաջապահ զորամասերը հասան Գյումրի։ Առաջին լուրջ բախումը տեղի ունեցավ Ազատան գյուղի մոտ։ Թեև պարսիկները թվով զգալիորեն գերազանցում էին, բայց ռուսները հայ կամավորների աջակցությամբ հաղթում են պարսիկներին։ Այս հաղթանակի շնորհիվ գերությունից ազատվեց 400 հայ ընտանիք եւ Երևանի խանի կողմից Կարսի փաշայություն արտաքսվող 7000 ընտանիքի համար էլ հնարավորություն ստեղծվեց անցնելու Լոռի փամբակ։ Այսպես սկսվեց ռուս-սպարսկական պատերազմը։ Հունիսի 15-ին 4.5 հազարանոց ռուսական բանակը եւ նրան միացած հայ աշխարհազորայինները առաջացան Երևանի ուղությամբ։ Բայց Էջմիածնում նրանց իր 20 հազարանոց բանակով սպասում էր Աբբաս Միրզան։ Էջմիածնի մատույցներում ճակատամարտ տալուց հետո ռուսները շրջանցում են Էջմիածինը եւ դուրս գալիս Քանաքեռ։ Քանաքեռի գրավումից հետո ռուսական ճամբար եկած հայերը հայտնեցին, որ Էջմիածնի վանքի պահեստների սննդամթերքի խոշոր պաշարները հայերը սիրով տրամադրում են ռուսներին։ Շուտով ռուսներն անցնելով Հրազդանի ձախափը փախուստի մատնեցին Աբբաս Միրզայի զորքին եւ պաշարեցին Երևանի բերդը։ Ռուսական բանակի հրամանատար Ցիցիանովը Երևանն առանց ճակատամարտի գրավելու հույսով բանակցություններ սկսեց։ Այս դանդաղկոտությունը ձեռնտու էր միայն պարսիկներին, որոնք շուտով Երևանի մոտ հավաքեցին 35 հազարանոց բանակ։ Հուլիսի 15-ին ճակատամարտում եւս ռուսները հաղթեցին իրենց թվով մոտ 10 անգամ գերազանցող թշնամուն եւ գրոհեցին Երևանի բերդի վրա, բայց չկարողանալով գրավել, վերացրեցին պաշարումը եւ հեռացան։ Վախենալով պարսիկների վրեժխնդրությունից, երևանցիներից շատերը ռուսական բանակի հետ գաղթեցին եւ հաստատվեցին Հավլաբարում։ 1805 թվականին ռուսական հպատակություն ընդունեց Ղարաբաղի խանությունը։ Ռուսաստանին միացվեցին նաև Ղափանը, Գորիսն ու Սիսիանը, բայց դեպի մերձավոր արևելք տանող դուռը Երևանը դեռևս փակ էր ռուսների առջև։ 1808 թվականի սեպտեմբերին ռուսական բանակը, այս անգամ ֆելդմարշալ Գուդովիչի հրամանատարությամբ, կրկնեց իր արշավանքը Երևանի վրա։ Ճանապարհին ջախջախելով Երևանի Սարդար Հուսեյն Ղուլի խանի հեծելազորը, հոկտեմբերի 9-ին նրանք պաշարեցին Երևանը։ Բայց Գուդովիչը եւս տարվեց անօգուտ բանակցություններով եւ ըստ երևույթին, չվստահելով իր ուժերին, ցանկացավ անառիկ բերդը գրագրությունների միջոցով նվաճել։ Եվ միայն շատ ուշ, նոյեմբերի 17-ին ռուսները գրոհեցին Երևանի վրա։ Այս աշնանային գրոհը եւս ավարտվեց անհաջողությամբ եւ վրա հասնող ցրտերը շտապեցրին Գուդովիչին հեռանալ կայսրության սահմանները։ Երևանի բերդը շատ ամուր ընկույզ դուրս եկավ եւ ռուսներն այն կարողացան կոտրել միայն 20 տարի անց, իսկ մինչ այդ նրանք արյունահեղ ճակատամարտեր էին մղում Նապոլեոնի բանակների դեմ։ Այս 20-ամյակի ընթացքում Երևան են այցելել մի շարք եվրոպացի ճանապարհորդներ՝ Ֆրեյգանը, Ուիլյամ Աուզլեյը, Ջեյմս Մորիերը, Ջոն Ջոնսոնը, Քեր Փորթերը եւ ուրիշներ։ Նրանք թողել են բերդի եւ քաղաքի խիստ արժեքավոր նկարագրություններ։ Դիվանագետ եւ խորհրդական Ֆրեյգանը 1812 թվին գրում է. Բերդը գերազանց կառույց է եւ ինձ թվում է, թե դժվար է հարձակումով գրավել, թեև հեշտ է պաշարել։ Այն հյուսիս-արևելքից եզերված է ավելի քան 1200 ոտք խոր ընդարձակ մի դարավանդով, որի խորքից հոսում է զանգուն։ Վերջին մի քանի տարվա ընթացքում ֆրանսիացի ճարտարապետները եւ ապա անգլիացի սպաները ամրացրել են բերդը։ Նույն թվականին Երևան է այցելել նաև արևելագետ եւ դիվանագետ Ուիլյամ Աուզլեյը։ Երևանի բնակչությունը մի քանի տարվա ընթացքում 4000-ից հասել է 13 կամ 14000-ի։ Այսուհանդերձ փողոցները լի են ավերակ տներով, բայց միջնաբերդը կատարյալ վիճակում է եւ համարվում է շահի տիրապետության ամենազորավոր բերդը։ 4 տարի անց Պարսկաստանում անգլիական դիվանագիտական ներկայացուցիչ Ջեյմս Մորիերը, լինելով Երևանում, բավական մանրամասն նկարագրում է քաղաքն ու Սարդարի պալատը։ Բերդը Պարսկաստանում ամենազորավորը լինելու համբավն ունի։
Եվ մի քանի տարի առաջ ռուսների կողմից այն գրավելու ձախողանքը հարյուրապատկել է նրա համբավ այնքան, որ Սարդարը, խոսելով նրա մասին, լրջորեն ասաց. եթե եվրոպական 3-4 թագավոր այս բերդը գրավելու համար միանան, նրանք միայն նեղություն պիտի կրեն կրկին ետ վերադառնալու, որովհետև նրանց աշխատանքն իզուր պիտի լինի։ Իսկ Հնդկաստանում ծառայող բրիտանական բանակի գնդապետ Ջոն Ջոնսոնը հայրենիք վերադառնալիս անցնելով Երևանով թողել է մի կարճ նկարագրություն։ Քաղաքն ունի բազմաթիվ գեղեցիկ պարտեզներ ու տներ եւ շատ բնակիչ։ Հայերը համեմատաբար ավելի շատ են, քան մահմեդականները։ Հայերն ընդհանրապես խարտյաշ են եւ առողջ ու թարմ տեսք ունեն։ Մինչ ռուսների երրորդ արշավանքը Ֆաթ Ալի Շահը եւ Աբբաս Միրզան անգլիացիների օգնությամբ վերակազմում են պարսկական բանակը։ Նախապատրաստվում էր նաեւ Երևանի Սարդար Հուսեյն Ղուլի խանը։ 1827 թվականի սկզբին սկսվեց Երևանյան երրորդ արշավանքը, մինչև այդ Բեկենդորֆի հրամանատարությամբ շուրջ 1500 մարդուց բաղկացած ռուսական մի զորախումբ գրավեց Էջմիածինը։ Ինչպես առաջին եւ երկրորդ արշավանքների ժամանակ, այս անգամ էլ հայերը անձնուրացորեն օգնում էին ռուսական բանակին, միանալով նրան։ Այնպիսի անօրինակ սխրանքներ գործում, որ զարմացնում են նույնիսկ ռուսական բանակի շատ բան տեսած հրամանատարներին։ Թիֆլիսում կազմակերպվում են 3 հայկական գումարտակներ, որոնք հայկական հողի վրա ոտք դնելով համալրվում են եւ դառնում հարվածող հզոր ուժ։ Օրինակ, առաջին գումարտակը Երևանի ճանապարհին բազմապատկվում է եւ դառնում 1000 զինվորից կազմված զորաբաժին։ Եվ եթե չլիներ հայերի անձնուրաց օգնությունը, շատ ճակատամարտեր բոլորովին այլ վախճան կունենային։ Շուտով Կովկասյան կորպուսը գեներալ Պասկևիչի հրամանատարությամբ մոտ 9000 հեծյալ եւ հետևակ չհաշված Բեկենդորֆի ուժերը մի քանի ամրություններ գրավելով պաշարում է բերդը։ Երևանի պաշտպանությունը Հուսեյն Ղուլի խանը հանձնելով եղբորը Հասան խանին հեռանում է, որպեսզի նոր ուժեր հավաքի։ Ռուսական ծանր հրետանին սեպտեմբերի 25-ի լուսաբացին սկսեց ռմբակոծել Երևանի բերդը, ուր կային 6000 զինվոր եւ 50-ից ավելի թնդանոթ։ Սեպտեմբերի 30-ի գիշերը կոտրվեց սպարսիկների դիմադրությունը։ Ռուսական 40 թնդանոթ միայն այդ օրը 1000-ից ավելի ռումբ են արձակել։ Հասան խանի վիճակն ավելի ծանրացավ, երբ նրա դեմ ապստամբեցին բերդում գտնվող ավելի քան 10000 հայերը։ Հոկտեմբերի 1-ի լուսաբացին սկսվեց ռուսական բանակի վերջին գրոհը։ Վերջապես բերդը գրավվեց։ Գերվեցին շուրջ 3000 պարսիկ զինվորներ։ Երևանի բերդի պաշարման եւ գրավման ընթացքում ռուսական զորքը կորցրեց ընդամենը 52 զինվոր։ Չընդհատվող ռմբակոծության հետևանքով բերդում հավաքված հայերի մի մասը զոհվեց, բայց Երևանի բերդն իր վերջին խոսքը դեռ չէր ասել։ Երբ նրա վրայից ցրվեցին փոշու ամպերն ու վառոդի ծուխը, տեղի ունեցավ շքահանդես, որտեղ ներսես աշտարակեցին եւ Պասկևիչը ողջունեցին զինվորներին եւ ժողովրդին։ Հայերից ոմանք իրենց գերդաստաններով կանգնել էին պարիսպների տակ, նստել կիսակործան պատերին։ Երբ հրազդանի ափին շարված թնդանոթները համազարկ տվեցին, հանկարծ պարիսպների մի մասը տապալվեց, իր տակ թաղելով հավաքվածներից շատերին։ Երևանի բերդի գրավմանն այնպիսի մեծ նշանակություն է տրվել, որ սահմանվել է հատուկ մեդալ։ Իսկ գեներալ Պասկևիչը Երևանի բերդի գրավման առիթով կազմակերպված զորահանդեսում զինվորներին դիմել է հետևյալ խոսքերով. «Երևանն ընկավ ձեր առջև, դուք այլևս ախոյան չունեք բովանդակ Պարսից պետության մեջ, ուր էլ դուք գնաք, թշնամիների բազմությունը կոչնչանա ձեր առջև»։ Իսկ թե այսուհետ ինչ ճակատագիր էր սպասվում Հայաստանին, մտահոգում էր շատերին, այդ թվում նաև Ռուսաստանի ազնվագույն զավակներին։ Դրա վառ ապացույցն է Պասկևիչին գրած Ալեքսանդր Գրիբոյեդովի նամակը։ Մենք խլում ենք խաներից ու բեկերից նրանց իշխանությունն ու իրավունքները եւ փոխարենը տալիս ենք ժողովրդին օտար, անհասկանալի, խճճված օրենքներ, նրանց, որոնք վստահելով մեզ թողել են իրենց հայրենիքը եւ կարեւոր ծառայություններ են մատուցել մեզ, մենք նախատում ու մուրացիկների տեղ ենք դնում։ Պետք է վստահել ժողովրդին, պետք է թողնել, որ նրանք իրենց ներքին գործերն ինքյանք կառավարեն իրենց մեծամեծների ձեռքով, համեմատ իրենց ավանդական սովորության եւ օրենքների եւ ոչ թե հապճեպ մտցրած ռուսական օրենքներով ու լեզվով եւ այն երկրին անծանոթ տգետ աստիճանավորների ձեռքով։
Իսկ դեկաբրիստ Լաչինովը այսպիսի խորհրդածություններ է գրել իր օրագրում. «Դու երբեմնի մեծահռչակ Հայաստան, դու որ մեզ մինչև հիմա հիացնող այդքան հուշարձաններ ես թողել, ինչ է քեզ սպասում, կհայտնվես արդյոք նորից փառքի ասպարեզում, թե քո թախծոտ զավակներին վիճակված է հավիտյանս լքյալ գոյություն»։ Արևելյան Հայաստանը մարդաբնակ դարձնելու եւ հատկապես հավատարիմ տարրերով բնակեցնելու համար ցարական կառավարությունը ցանկանում է շուրջ 80,000 կոզակներ վերաբնակեցնել Հայաստանում։ Սակայն այդ ծրագրի իրագործումը կապված էր որոշ դժվարությունների հետ, մանավանդ որ դրան ընդդիմանում էին հայ գործիչները։ Ի վերջո որոշվեց ներգաղթ կազմակերպել Պարսկաստանից։ Այդ հանձնարարվում է Թավրիզի պարետ գնդապետ Եղիազար Լազարյանին, որին տրամադրվում է չնչին գումար 25,000 արծաթ ռուբլի։ Ներգաղթի իրագործմանը եռանդուն մասնակցություն ունեցան նաև Պարսկաստանում ռուսական արտակարգ լիազոր դեսպան Գրիբոեդովը, հայազգի բարձրաստիճան զինվորականությունն ու հոգևորականությունը։ Շահական կառավարությունը ամեն ինչ անում էր, որպեսզի չզրկվի իր աշխատասեր հարկատուներից։ Կարճ ժամանակամիջոցում 1828-1829 թվականներ Արևելյան Հայաստան տեղափոխվեցին շուրջ 45,000 հայեր։ Հայկական մարզում գաղթականները բազմաթիվ դժվարություններ կրեցին։ Նրանք հարկադրված էին ապրել վրաններում կամ էլ մնացին անօթևան։ Նրանցից շատերը սովի մատնվեցին։ Չնայած այս ամենին, գաղթականության շնորհիվ նոր շունչ ստացավ Երևանը, մանավանդ որ պատերազմի ընթացքում ևս նրա բնակչությունը բազմաթիվ զոհեր տվեց։ Պարսկաստանից Երևան գաղթեցին 1715 մարդ, Թուրքիայից 48, եւ դրա շնորհիվ Երևանի բնակչությունը հասավ 11,463 հոգու։ Ռուսաստանին անցած երկրամասից կազմվում է հայկական մարզ, որն իր գոյության 12-13 տարիների ընթացքում 7 նահանգապետ ու տեղակալ փոխեց, որոնցից 3-ը հայ, գնդապետ իշխան Մովսես Զաքարյան երկայնաբազուկ Արգուտյան տեղակալ, իշխան Բարսեղ Հովսեփյան Բեհբութով, գնդապետ Գևորգ Ստեփանյան Սմբատյանց։ 1840-ին հայկական մարզը վերացվում է եւ Երևանը դառնում է համանուն գավառի կենտրոն։ Այս շրջանի պատմության համար խիստ արժեքավոր են եվրոպացի ճանապարհորդների ուղեգրությունները։ 1843 թվականի ամռանը Երևան գալով գերմանացի տնտեսագետ եւ բանահավաք ուղեգիր Ավգուստ ֆոն Հաքսթհաուզենը Խաչատուր Աբովյանի միջոցով մոտիկից ծանոթանում է գավառի ու քաղաքի կյանքին։ Նա իր տպավորությունները ամփոփել է Անդրկովկաս երկհատոր աշխատության մեջ, որն իրար ետևից տպագրվում է անգլերեն, գերմաներեն, ռուսերեն եւ հայերեն։ Նույն շրջանում Երևան են այցելել նշանավոր ճանապարհորդ Դյուբուա դը Մոնպերեն, գերմանացի գիտնական, Յենայի եւ Բերլինի համալսարանների պրոֆեսոր Կարլ Կոխը, որի Հայաստանից ստացած տպավորություններն ամփոփված են «Ճանապարհորդություն Ռուսաստանով դեպի Կովկասյան պարանոց» երկհատոր աշխատությունում, ինչպես նաև «Շրջագայություններ Արևելքում» 1843 եւ 1844 թվականներին եւ «Կովկասյան երկրները եւ Հայաստանը» գրքերում։ Գերմանացի գրող, բանաստեղծ եւ գիտնական Ֆրիդրիխ Բոդենշտեդը եւս Խաչատուր Աբովյանի օգնությամբ ծանոթանալով հայ գրականությանն ու բանահյուսությանը իր 1001 օր Արևելքում 1850 թվական գրքում բանաստեղծականորեն է նկարագրում Երևանն ու նրա բնակիչներին։ 1843-ին Երևանում որոշ ժամանակ մնացել է գերմանացի նշանավոր բնագետ, աշխարհագրագետ Մորից Վագները։ Մինչ այդ նա շրջագայել էր մի շարք երկրներում, այնուհետև արևելքի տարբեր մասերում լինելուց հետո ուղևորվել է Կենտրոնական Ամերիկա, Անդեր, Պանամա, Էկվադոր։ Վագները Հայաստանին է նվիրել 2 գիրք՝ «Ուղևորություն դեպի Արարատ եւ հայկական բարձրավանդակ» ու «Ուղևորություն դեպի Պարսկաստան եւ Քրդստան» երկհատոր։ Հետաքրքրական է, որ աշխարհ տեսած այս ճանապարհորդի ամենաքնքուշ հուշերը կապված են Հայաստանի հետ։ Դեպի Ասիա կատարած իմ 3-ամյա թափառումների եւ արևելքում անցկացրած կյանքիս մեջ ճամփորդությանս ամենասիրելի հիշողությունները ստացել ու պահել եմ Հայաստանից, որպես արդյունք այնտեղ ունեցած իմ ապրումների ու ձեռք բերած ծանոթությունների։ Վագների համար ողջ կյանքում անմոռաց մնացին հանդիպումները Խաչատուր Աբովյանի հետ, որի միջոցով նա ծանոթացել է արևելյան Հայաստանի եւ Երևանի ներքին կյանքին։
Երևանը Ռուսաստանին անցնելուց անմիջապես հետո գեներալ Պասկևիչի հրամանով հայկական մարզի եկամուտների եւ պետական տուրքերի վարչության նախագահ Շոպենը կազմել է մարզի վիճակագրությունը։ Նրա աշխատությունը հարուստ տվյալներ է պարունակում մարզի աշխարհագրության, տնտեսության, բնակչության եւ այլնի մասին։ Շոպենը մանրամասն պատկերել է նաև Երևանի տները, բնակիչների նիստուկացը, սովորույթները, կահ-կարասին։ Եթե մինչ այդ հիմնականում նկարագրվել է քաղաքի արտաքին տեսքը, ապա Շոպենի շնորհիվ հնարավոր է ճանաչել տների ներքին կյանքը։ Կյանքը եռում է տներում, որոնք շինված են ընդարձակ ծաղկանոցներով եւ շատրվաններով զարդարված բակերի մեջ։ Տները գեղեցիկ են եւ համարյա ամենքն էլ ունեն իրենց առաջ կամ 4 կողմը պարտեզներ, դարավոր ընկուզենիներով ու թթենիներով։ Տները շինված են այնպես, որ դրսից փողոցից ուշադրություն չգրավեն։ Նրանք իրենց ճակատով նայում են դեպի բակն ու պարտեզը եւ փողոցների վրա լուսամուտներ կամ բոլորովին չունեն, կամ շատ քիչ ունեն, այն էլ նեղ ու փոքր լուսամուտներ։ Սենյակները լուսավորվում են գլխավորապես մեծ լուսամուտներով, վեր ու վար քաշվող գույնզգույն ապակիներով զարդարված փեղկերով, որոնք բռնում են տան համարյա ամբողջ ճակատի պատը։ Ունևոր քաղաքացիների սենյակները շատ կոկիկ են, պատերը գաջով ծեփած եւ այլ ծեփարվեստի հորինվածքներով զարդարված։ Վառարաններ չկան, այլ բուխարիկներ, որոնք ավելի գեղեցկության համար են, քան տաքացնելու։ Հյուրասենյակները շուշաբանդ են, այսինքն պատերի, առաստաղների մեջ եւ բուխարիկների ճակատին եւ կողքերին հագցրած են ապակու կտորներ եւ հայելիներ։ Կահ-կարասիք չկա։ Հատակներին փռված են թանկագին գորգեր։ Պատերի մեջ հանված են պատուհաններ, որոնց մեջ շարված են արկղիկներ, տուփեր, վարդաջրի սրվակներ եւ այլ բյուրեղյա, հախճապակյա գեղեցիկ անոթներ ու ամաններ, որոնցով մատուցում են հյուրերին անուշեղեն ու մրգեր։ Տների ներքին այդպիսի մաքրության, գեղեցկության, կոկիկության հակապատկեր լինելը նրանց անշուք արտաքինին պետք է մեկնել տնատերերի ցանկությամբ եւ ձգտումներով, ամեն միջոցով թաքցնելու իրենց ունևորությունն իշխանավորների աչքից։ Որքան տունը հեռու լիներ քաղաքի կենտրոնից, որքան որ մենավոր եւ առանձնակի լիներ քաղաքի հեռավոր ու խուլ անկյուններից մեկում, այնքան էլ նա ավելի գին կունենար։ Այդ նախազգուշությունն անհրաժեշտ է եղել երկու կարևոր պատճառներով։ Եթե Սարդարը նկատեր, որ իր հպատակ քաղաքացիներից մեկն ավելի ճոխ կյանք է վարում, քան մյուսները, նրա տունը յուր սարք ու կարգով ավելի մաքուր ու կոկիկ է, նրա կինն ավելի փարթամ է հագնվում, հարկահանության ժամանակ նրա վրա ավելի ծանր հարկ կդներ։ 1850 թվականի հունվարի 1-ից Երևանը դառնում է համանուն նահանգի կենտրոնը։ Այն կառավարում էր գեներալ նահանգապետը։ Վարչական այս բաժանումը պահպանվեց մինչև 1917 թիվը։ 1897-ի մարտահամարով նահանգում կար 830,000 մարդ։ 1860-ական թվականներին Երևանը բաղկացած էր մի քանի թաղերից։ Հին թաղը կամ շհարը զբաղեցնում էր ներկայիս Ամիրյան ու Մարքսի փողոցների միջև ընկած տարածքն ու շրջակայքը։ Նոր թաղը ներկայիս Թումանյանի թանգարանի շրջակայքում էր եւ նոր էր կոչվել, որովհետեւ նրա բնակիչները գաղթել էին Պարսկաստանից։ Երևանի հարավում էր գտնվում Երկաթաղբյուր թաղամասը։ Հնում հիմնականում այստեղ տուֆն ու բազալտն էին օգտագործում, եւ այդ պատճառով էլ կոչվում էր նաեւ Քարհանքի թաղ։ Ձորագյուղը գրավում էր Հրազդանի ձորի մի հատվածը։ Այն իր հերթին բաժանված էր մի քանի փոքր թաղերի, որոնցից էր նաև Կարբվո թաղը, ուր բնակվում էին կարբեցի գաղթականները։ Մեսրոպ Թաղյադյանը ծնվել է այստեղ, ուստի երբեմն կոչվում է Կարբեցի։ 1816 թվականին Հնդկաստանից կատարած իր ճանապարհորդության ընթացքում նա գալիս է Ձորագյուղ, մոր մոտ։ Երևանի հնագույն թաղերից էր Կոնդը, Ծիրանի թաղ։ Նորքը դեռևս Շահ Աբասի ժամանակ էր զրկվել բնակչությունից, իսկ Նորքի նոր բնակիչները Նախիջևանի Նորս գյուղից եկած 7 տուն բրուտների սերունդն էին։ Ռուսական տիրապետության շրջանում են գոյացել նաև ուրիշ թաղեր։ Քաղաքում 7 հայկական եկեղեցի կար՝ Պողոս Պետրոս, Սուրբ Աստվածածին կաթողիկ է, Սուրբ Սարգիս, Սուրբ Գևորգ, Սուրբ Հովանես, Սուրբ Սիմեոն, Սուրբ Անանիա Առաքյալի զորավոր։ Երևանի բնակչությունը 50 տարվա ընթացքում
1829-1879 թվականներ 11463-ից հասել է 12479-ի, այսինքն ավելացել է ընդամենը 1016 մարդով։ Այս ցածր աճը մասամբ բացատրվում է նրանով, որ երկու անգամ գետառն է հեղեղել քաղաքը՝ 1860-1873, իսկ 1840-ին Երևանում կրկնվել է երկրաշարժը, 7-8 անգամ տարածվել է խոլերա, ժանտախտ եւ հնդախտ։ Երևանը միշտ էլ եղել է ծառազարդ քաղաք։ Նրա այգեշատությունը ընդգծել են համարյա բոլոր հայ եւ օտար հեղինակները։ Ֆրեյգանը գրում է, որ հայերը կարծում են, թե Երևանը աշխարհի առաջին բնակավայրն է։ Նրանց ավանդությունը ավելացնում է, թե Նոյը որդատունկ տնկեց Երևանի մոտ եւ նրանք այնքան են համոզված, որ ցույց են տալիս տեղը քաղաքից մի քանի վերստ հեռու։ Ավանդություն, բայց թշնամու խորշակները չկարողացան առապարի վերածել կանաչ պարտեզների ակը։ Ամեն անգամ կյանքը ծիլ է տվել եւ կրկին հասակ են առել ու սաղարթապատվել Երևանի այգիները։ 19-րդ դարում Երևանում կար 1473 այգի։ Եթե հաշվի առնենք, որ քաղաքն ուներ նաև 47 ջրաղաց եւ 9 բաղնիկ, ապա պարզ կլինի, որ երևանցիները միշտ էլ զգացել են առատ ջրի պահանջ։ Դեռ քաղաքի պատմության արշալույսին ջրանցքներ է անցկացրել Արգիշտին։ Քաղաքի հնագույն ջրային հայելին այսպես կոչված Թոխմախ լիճն է։ Այդ արհեստական ջրամբարը կառուցվել է դեռևս մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում։ 1578 թվականին Երևանի Թոխմախ մականունով Մահմադ խանը այն վերանորոգել է եւ այդպիսով անվանադիր դարձել լճակին։ Քաղաքին ջուր են մատակարարել նաեւ Դալմայի, Աբուհայաթի եւ Նորագյուղի ջրանցքները։ 11-րդ դարի սկզբին Երևանը պատկանում էր 12000 զորքի տեր Ապիրատ նշանավոր իշխանին։ Նա է, որ փորել է տալիս մի ջրանցք, որի շնորհիվ ավելի են ընդլայնվում քաղաքի այգիներն ու խաղողուտները։ 1820-24 թվականներին Երևանի Հուսեին խանը այն վերանորոգելով իր կնոջ անունով կոչում է Մամրիի ջրանցք։ Թե որքան զարգացած ոռոգման ցանց է ունեցել Երևանը, վկայում է այն, որ եղել են հատուկ վարձված ջրպետներ ու ջրբաշխներ, բայց երևանցիները նույնպիսի հոգատարություն չեն ցուցաբերել իրենց համար խմելու ջուր բերելու հարցում։ Երկար ժամանակ նրանք օգտվում էին հրազդանի եւ գետառի ջրերից։ Այս եւ որոշ աղբյուրների եւ առուների ջուրը համաճարակների եւ մահացությունների պատճառ էր դառնում։ 1652 թվականին Նորքում գրված մի հիշատակարան վկայում է, որ երևանցի մեծահարուստ Խոջա Գրիգորն իր ծախսով նշանավոր 40 աղբյուրից ջուր է բերել քաղաքի համար։ Նա 16 տարեկանում գնացել էր Լեհաստան եւ 20 տարի որպես վաճառական շրջելով աշխարհով մեծ հարստություն էր կուտակել։ Ցանկանալով օգտակար լինել իր համակարգացիներին, վերադարձել է Երևան եւ բազմաթիվ բարեգործություններ կատարել։ 1793-ին եւս ջուր է բերվել։ Այդ իրենց ծախսով իրագործել է Տեր Գրիգորյան գերդաստանը, բայց ի վերջո այդպես էլ չի լուծվում քաղաքի ջրամատակարարման հարցը, եւ 1882-ին Երևան այցելած ռուս գրող եւ ճանապարհորդ Մորդովցևը իր ուղևորություն Արարատ գրքում քաղաքի առուների վնասակար ջրի մասին գրելով հարցնում է. ուրեմն ով է ստիպում, որ մարդիկ բնակվեն այս մահաբեր կլիմայում։ Եվ ինքն էլ պատասխանում է. սակայն այստեղի բնությունը, հողը եւ բոցակեզ արևն այնքան երկնային բարիք են տալիս մարդկանց, որքան որ նրանք հնարավորություն ունեն ստանալ։ Միայն 1000 տեսակ խաղող կա։ Իհարկե ջրի հարցը հուզել է երևանցիներին, բայց քաղաքային իշխանությունները չեն ցանկացել օգնել նրանց։ Հետաքրքրական է, որ քաղաքի համար կրկին ջուր է բերվում Տեր Գրիգորյան գերդաստանի շնորհիվ։ Նրանց շարավիղ, գրող եւ խմբագիր հրատարակիչ, հասարակական գործիչ Էմին Տեր Գրիգորյանի ջանքերով է, որ 1912 թվականին շուրջ 20 կիլոմետր հեռավորությունից 40 աղբյուրից խողովակներով ջուր է բերվել Երևան։ Իսկ մինչ այդ նա մի քանի տարի խոսքով ու գործով պայքարել է, անընդհատ ընդհարվել Դումայի եւ քաղաքագլխի հետ եւ վերջապես իր հոդվածներով ստեղծել հասարակական կարծիք ու հավաքել անհրաժեշտ գումարը։ Ահա այս զուլալ եւ անուշահամ ջուրն է, որ Երևանին փառք է բերում։ 19-րդ դարի երկրորդ կեսին
Երևանի կառուցապատումը մեծ փոփոխություններ կրեց։ 1856-ին հաստատվեց Երևանի առաջին հատակագիծը։ Շուտով 1863-ին բացվեց Բերդի փողոցը, որն անվանվեց նահանգապետ Աստաֆևի անունով։ Այդ ժամանակից էլ Երևանի փողոցներին սկսեցին պաշտոնապես անուններ տալ։ Մինչև դարավերջ քաղաքի կենտրոնական մասում ձևավորվեցին Նազարյան, Ամիրյան, Բեյբության, Սվերդլովի, Ցարական, Սպանդարյան, Թարխանյան, Պուշկինի Կնունյանցի եւ դրանց հատող նահանգային Ալավերդյան, Տեր Ղուկասյան, Նալբանդյան, Աստաֆյան, Աբովյան եւ Արմյանսկայա Լենինի պողոտա փողոցները։ Հատկապես քաղաքի կենտրոնական մասում կառուցվեցին եվրոպական ճարտարապետությամբ պետական եւ հասարակական բազմաթիվ շենքեր, այդ թվում նաեւ նահանգապետարանը, ուր 1864-ին թողնելով Սարդարի պալատը փոխադրվեց նահանգապետը։ Ձևավորվեցին նաև քաղաքային զբոսայգիները, նոր այգին կամ բուլվարը, Լենինի եւ Շահումյանի հրապարակների միջև ընկած հատվածը, եւ անգլիական այգին, 26 կոմիսարների անվան այգին։ 19-րդ դարի երկրորդ կեսին եւ մեր դարի սկզբին Երևանում կառուցվեցին նոր եկեղեցիներ՝ Սուրբ Սարգիս, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Եղիշե Չարենցի անվան դպրոցի տեղում եւ Սուրբ Նիկոլայ։ Փոփոխություն էր կրում ոչ միայն քաղաքի արտաքին տեսքը, այլ ներքին կյանքը։ Զարթոնք է ապրում մշակույթը։ Դեռևս 1832-ին բացվում է գավառական դպրոցը, հետագայում Արական գիմնազիան, ուր տեսուչ եւ ուսուցիչ է աշխատել Խաչատուր Աբովյանը։ Պահպանվել է Աբովյանի եւ նրա դպրոցի մասին Մորից Վագների խիստ արժեքավոր վկայությունը։ Ես հաճախ եմ այցելել նրա դպրոցը եւ միշտ էլ զարմանքով եմ դիտել հայ պատանիների արտակարգ առաջադիմությունը։ 10-ից 14 տարեկան տղաները զարմանալի հաջողությամբ կարդում ու գրում էին հայերեն, վրացերեն, թաթարերեն, ռուսերեն, գերմաներեն ու ֆրանսերեն։ Կարդում էին Գյոթեի ու Շիլլերի երկերը։ Ուղակի հոգեթով էր պատանիների այն վերաբերմունքը, որ ունեին իրենց ուսուցչի հանդեպ։ Վերջինս էլ իր կողմից էր կարողանում ազդել իր սաների հոգու վրա, մի կողմից դասավանդության իր գերազանց մեթոդով ըմբռնելի էր դարձնում նյութը նրանց համար, մյուս կողմից իր հայրական հոգատար վերաբերմունքով։ Այնուհետև շուրջ 3 տասնամյակի ընթացքում բացվում են թեմական հոգևոր եւ նորքի ծխական դպրոցները, իգական եւ գայանյան օրիորդաց ուսումնարանները, իսկ 1881-ին ուսուցչական սեմինարիան, ներկայիս Ժողովրդական տնտեսության ինստիտուտի շենքը, ուր ուսուցիչներ էին պատրաստում տարրական դպրոցների համար։ 1908 թվականին քաղաքում արդեն 31 դպրոց կար։ 19-րդ դարի երկրորդ կեսից Երևանին նվիրված մի շարք գրքեր ու հոդվածներ են գրվում։ 1851 թվականին լույս է տեսնում Օրլովսկու Էրիվան փոքրիկ աշխատությունը։ Այնուհետև Երևանի Արական գիմնազիայի ուսուցիչ, ազգագրագետ Ստեփան Զելինսկու Երևան քաղաքը ռուսերեն գիրքը 1881 թվական։ Երկուսում էլ քաղաքի տնտեսությանն ու ներքին կյանքին վերաբերող բազմաթիվ վիճակագրական արժեքավոր տեղեկություններ կան։ Երևանի բնական պայմանների, պատմության եւ հայրենագիտության մասին ուշագրավ աշխատություն է Ադամ Ադամյանցի Տեղագրություն գիրքը 1889 թվական։ Դարավերջին Երևանում կառուցվում են նաև տպարաններ եւ հրատարակվում մի շարք թերթեր։ Երևանի առաջին պարբերականը Պսակ թերթն է 1880-84 թվականներ։ Նրան հաջորդեցին Առողջապահական թերթը, Երևանի հայտարարությունները, իսկ մեր դարի սկզբին Էրիվանսկիե Աբիվլենիա, Հրազդան, Նոր ձայն, Խոսք, Էրիվանսկիե Գուբերնսկիե Վեդոմոստի, Էրիվանսկի Վեստնիկ, Ֆակտի պարբերականները։ 1907-20 թվականներին Երևանում կային տասնյակից ավելի տպարաններ, որոնցից ամենախոշորներն էին Լույսը, Կուլտուրան, Ուրարտյան, որոնք տպագրել են 30 անուն թերթ ու ամսագիր, բազմաթիվ գրքեր ու գրքույկներ։ Աշխուժանում է նաև թատերական կյանքը, որը սկզբնավորվել էր դեռևս 1850-ին Արամյան թատրոնի ելույթով, իսկ մինչ այդ 1827-ին Երևանի Սարդարի ապարանքում Ալեքսանդր Գրիբոեդովի ներկայությամբ բեմադրվել է նրա «Խելքից պատուհասը», որը այս նշանավոր պիեսի առաջին բեմադրությունն էր։ 1891-ին հիմնվեց քաղաքային ակումբը,
այժմ Գայի անվան սպայի տուն, ուր 1906-ին Երևանյան իր առաջին համերգը տվեց Կոմիտասի երգչախումբը, իսկ 1910-ական թվականներին թատերական խմբակներ էին գործում օգտակար գիտելիքներ տարածող ընկերության նարընթեր։ 1913-ին Երևանում բացվում է Բունյաթյանի թատրոնը։ 19-րդ դարի վերջերից զարգանում են նաև Երևանի տնտեսությունն ու արդյունաբերությունը։ 1881-ին գործարկվում է գարեջրի գործարանը, այնուհետև մինչև դարավերջ բացվում են օղու, սպիրտի և գինու, հանքային ջրերի, օշարակի ու կոնյակի գործարաններ։ 20-րդ դարասկիզբը քաղաքի կյանքում նշանավորվեց մի շարք նոր կառուցումներով։ 1902 թվականին սկսեց գործել Ալեքսանդրապոլ Երևան, իսկ 4 տարի անց Երևան-Ջուրֆա երկաթգիծը։ Այդ նույն թվականին շահագործման հանձնվեց նաև քաղաքային ձիաքարշը, որի կառուցման համար մասնագետներ էին հրավիրվել հեռավոր Գերմանիայից։ Հաջորդ տարի սկսում է աշխատել նաև հիդրոէլեկտրակայանը։ 1913-ին քաղաքում անցկացվեց հեռախոսային ցանց և փողոցային լուսավորություն։ Ինչպես նախկինում, այնպես էլ 20-րդ դարի սկզբին Երևանում բռնկվում են համաճարակներ։ 1908-10 թվականների խոլերան բազմաթիվ զոհեր է խլում։ Այսպիսի արհավիրքների առաջն առնելու համար 1910 թվականին Երևանի բժիշկները համախմբվում են բժշկական ընկերության մեջ։ 1913-ին Երևանում կար 4 բուժարան, 3 դեղատուն, ակնաբուժարան և հոգեբուժարան, կային նաև մասնավոր հիվանդանոցներ։ Երևանը դեռևս 1900-ական թվականներից ներգրավում է հեղափոխական շարժման մեջ։ 1902-ին ստեղծվում է առաջին սոցիալ-դեմոկրատական կազմակերպությունը։ Այնուհետև մինչև առաջին համաշխարհային պատերազմը տեղի են ունենում մի շարք գործադուլներ ու հակակառավարական ցույցեր։ 1917-ին Երևանում ևս կազմվում է բանվորների և գյուղացիների падգամավորների սովետ, տեղի են ունենում բանվորական աշխատավորական միտինգներ։ 1918-ի մայիսին Անդրկովկասում ստեղծվում են 3 հանրապետություն։ Երևանը դառնում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը։ Նույն թվականի աշնանը հիմնվում է Երևանի բոլշևիկների քաղաքային կոմիտեն, իսկ 1919-ի ապրիլին երիտասարդական մարքսիստական Սպարտակ խմբակը։ Առաջին համաշխարհային պատերազմը հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական դրվագն է։ Այդ տարիներին Երևանում էին ապաստանել տասնյակ հազարավոր արևմտահայեր, և թուրքական յաթաղանից փրկվածներին հնձում էին սովն ու համաճարակը։ 1920 թվականի դեկտեմբերի 6-ին հայտարարվեց Քանաքեռից Կարմիր բանակի ժամանման մասին։ Այդ ուրախալի լուրը կայծակնային արագությամբ տարածվեց ամբողջ Երևանում։ Ժամանողներին դիմավորելու համար կազմակերպվեց հսկայական հանդիպում։ Ժողովուրդն ինչքան ասեք շատ էր։ 3 ժամ տևողությամբ խիտ շարքերով Աստաֆյան փողոցում տեղի ունեցավ շքերթ։ Երևանը երբեք այդպիսի ուրախ շքերթ չէր տեսել։ 1920 թվականի դեկտեմբերի 10-ի Կոմունիստ թերթի այս հաղորդագրությունը նորից ու նորից վերակենդանացնում է կարմիր օրերի դեպքերը։ Ժողովուրդ ինչքան ասեք շատ էր, ժողովուրդ, որ իր հոգու խորքում դեռ ուրախություն էր պահել, սրտում հավատ, ժողովուրդ, որ իր կմախքացած ձեռքերով պիտի քար տաշեր ոչ թե տապանակար դնելու, այլ մի հրաշք քաղաք կառուցելու համար։ Աշխարհի տարբեր ծայրերից Երևան են գալիս բազմաթիվ նշանավոր գիտնականներ ու արվեստագետներ, և խորհրդային իշխանության առաջին 3-4 տարիների ընթացքում հիմնադրվում են Մանկավարժական ինստիտուտը, Հանրային գրադարանը, Հեղափոխության թանգարանն ու պետական հրատարակչությունը, Հուշարձանների պահպանության կոմիտեն և առաջին պետական թատրոնը, Հայ կինոն և բազմաթիվ այլ գիտական ու կրթական օջախներ, արդյունաբերական ձեռնարկություններ։ Այնուհետև Երևանը դառնալու էր կառուցումների ու հույսերի, ազգային հավաքականության և պետականության խորհրդանիշ։ Իսկ մինչ այդ Երևանի կառուցապատման գլխավոր հատակագիծը մշակելուց ուղիղ 1 տարի առաջ 1923 թվականին Ալեքսանդր Թամանյանի առաջ բոլորովին այլ քաղաք էր։ Քաղաքում տիրապետողը զորանոցային թախծի գույնն է, կարծես կառուցել էին հավերժական սգի համար, գրել է նա։ Շարք, ինչպես ցնորվածներ, կանգնած էին կավածեպ կեղտոտ տներ, շատերն այնքան էին գետնին հակված, որ նեցուկները հազիվ էին պահում, քարանձավներ,
ոչ պատուհան կա, ոչ ծխնելույս։ Սև ծուխը դուրս է գալիս դռներից, մրի մեջ ողողելով եւ տուն, եւ փողոց, եւ անցորդներին։ Համատարած խրճիթների մեջ սեպի պես խրված էին քարե բարձր շենքեր, Եվրոպայի օջախներն էին Ասիայի մոխրակույտերի վրա։ Եվ այդ մոխրակույտերից պիտի հառներ այսօրվա միլիոնանոց Երևանը։ Իսկ այն ժամանակ Թամանյանը նախագծում էր ընդամենը 150,000-անոց մի քաղաք, եւ դա էլ անհավատալի էր թվում։ Մարտիրոս Սարյանն իր հուշերում գրում է. «Երբ ծնվում էր այս նոր քաղաքը, ես ներկա էի։ Այն ծնվում էր թղթի վրա, իսկ ինչ ստեղծվում է թղթի վրա, ես նրան հավատում եմ, որովհետև նկարիչ եմ։ Նստել էի Թամանյանի կողքին, իսկ նա գծում ու ասում էր. Մարտիրոս, այստեղ համալսարանական թաղամաս է լինելու, այստեղ հրապարակ։ Մոտ 40 տարի առաջ էր, գծագրում էր ու պատմում, իսկ ես չէի պատկերացնում, որ այդ ամենը այսքան շուտ կիրականանա, եւ այն էլ բազմապատկված, աներևակայելի մեծությամբ։ Ինքը Թամանյանն էլ չէր պատկերացնում, դա արդեն հեքիաթ էր։ Նոր Երևանի համար ձևած բոլոր շապիկները հանկարծ նեղ եկան նրա ուսերին, պատռվեցին։ Էպոսի դավթի նման էր մեծանում քաղաքը, օր-օրի, ժամ առ ժամ։ Թամանյանն ավարտեց Երևանի գլխավոր հատակագիծը եւ հերթն արդեն շինարարներինն էր։ Սովետական նշանավոր բանաստեղծ Նիկոլայ Տիխոնովը 1927 թվին գրել է. Մեզ թվաց, թե քաղաքը գրոհի է ենթարկվել։ Ամենուրեք լսվում էր դղրդոց, օդը լի էր ինչ-որ մեքենաների, լինգերի, մուրճերի, բահերի, կացինների աղմուկով։ Մեզ ընթառաջ սլանում էին շինանյութերով լի բեռնատարներ, փողոցների վրա կախված էին փոշու ամպեր։ Մտանք քաղաքի կենտրոնը։ Շուրջ բոլորը անսպառ եռանդով աշխատում էին հազարավոր մարդիկ։ Այս ու այնտեղ դեռևս երևում էր քանդված տների ներքին պատերի խունացած պաստառը։ Մենք խլացած կանգնած էինք այդ անլռելի դղրդոցի ու զրնգոցի մեջ։ Որ կողմի վրա էլ գնայինք, ամենուրեք շինարարական փոշու միջից հառնում էին նորակերտ շենքեր։ Մեր ոտքերի տակ ընկած էին խողովակների կույտեր։ Հին պատերը փլչում էին խուլ տնքոցով։ Ամենուրեք երևում էին ջահել, խանդավառ դեմքեր, վառվող աչքեր։ Կատաղի ճակատամարտը ընդգրկել էր ամբողջ քաղաքը։ Բայց այդ ոգեշունչ շինարարությունն ու զարթոնքը ընդհատվում է երկրորդ համաշխարհայինի պատճառով, եւ քաղաքի շինարարը զենք է վերցնում պաշտպանելու հայրենիքն ու հարազատ քաղաքը։ Իսկ մինչ այդ արդեն կառուցվել էին Քանաքեռի հիդրոէլեկտրակայանը, տասնյակ գործարաններ, տրամվայի առաջին գիծը եւ Երևանի օդանավակայանը, բացվել էին Հայաստանի գիտության եւ արվեստի, քիմիայի, ֆիզիկայի, անասնաբուժական, անասնաբուծական ինստիտուտները, ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի Հայաստանի մասնաճյուղը, պետական ֆիլարմոնիան։ Պատերազմի ահեղ օրերին Երևանում կազմակերպվում են հայկական դիվիզիաները, շահգործման են հանձնվում Լենինի անվան էլեկտրամեքենաշինական, ավտոպահեստամասերի, ավտոդողերի եւ էլեկտրաշարժիչների գործարանները եւ նույնիսկ հիմնվում է հայկական ՍՍՀ գիտությունների ակադեմիան։ 1945-ի մայիսը քաղաքին հաղթանակի հրավառության կրակե ծաղիկներ ու երջանկության արցունքներ է բերում։ Կրկին զնգում է շինարարի մուրճը, նորից բարձրանում ու նոր տեսք են ստանում անավարտ տներն ու փողոցները, մայրուղիներն ու հրապարակները։ Ետպատերազմյան մի քանի տարիների ընթացքում քաղաքն անճանաչելի է դառնում։ 1948-ին երկրորդ անգամ Երևան այցելած անգլիացի նշանավոր գրող եւ դրամատուրգ Ջոն Պրիստլին նույնպես դժվարանում է ճանաչել այն։ Ես իմ կյանքում չեմ տեսել ոչ մի այնպիսի քաղաք, որն այդքան արագ աճեր, ինչպես Երևանը, գրել է նա։ Ես այստեղ եղել եմ 1931 թվականին, եւ եթե ինձ նորից փակ աչքերով բերեին Երևան եւ չասեին, թե մենք ուր ենք գտնվում, ապա ես երբեք չէի ճանաչի այս քաղաքը։ Ինձ ապշեցրին այն վիթխարի փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել այստեղ համեմատաբար կարճ ժամանակում 17 տարում։ Այս տողերը գրելուց հետո ստեղծված գործարանների, գիտահետազոտական ինստիտուտների, ոչ միայն առանձին փողոցների, այլև ամբողջ թաղամասերի, նշանավոր կառույցների ու արձանների, պուրակների ու այգիների, թատրոնների ու թանգարանների սոսկ թվարկումն իսկ դժվար է։ Սակայն փաստերի այս շարանում մի քանիսն իսկական երևույթ էին հայ ժողովրդի մշակութային կյանքում։
1956 թվականին իր առաջին հաղորդումը տվեց հայկական հեռուստատեսությունը։ 3 տարի անց բացվեց հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտը, Մատենադարանը, կանգնեցվեց Սասունցի Դավթի արձանը, որը դարձավ քաղաքի յուրօրինակ խորհրդանիշը։ Այդ տասնամյակներից սկսած Երևանը դառնում է միջազգային туриզմի կենտրոններից մեկը, գիտական եւ մշակութային գիտաժողովների վայր։ 1964 թվականին Երևան այցելած շվեյցարացի նշանավոր գրող Ֆրիդրիխ Դյուրենմաթը գրել է. «Դուք իրավունք ունեք հպարտանալու ձեր մայրաքաղաքով, նրա կենտրոնական հրապարակով, որը կրում է Լենինի անունը, եւ պողոտաներով, որոնք այդ հրապարակից ճառագայթաձև ճյուղավորվում են տարբեր ուղություններով։ Դուք ունեք հիանալի կամուրջներ, գեղատեսիլ ձորեր ու վեհաշուք ժայռեր, սրընթաց գետեր, եւ այս ամենը կարելի է տեսնել առանց Երևանից դուրս գալու»։ Իսկ ֆրանսիացի գրող Ժան Պոլ Սարտրը, կարծես շարունակելով նրա միտքը, գրում է. «Երևանը հայ ժողովրդի ավյունի ու արիության իսկական դրսևորման քաղաք է։ Ես իմ կյանքում ոչ մի քաղաք չեմ տեսել, որը նման լիներ Երևանին, որտեղ բնակչությունը պատմական կարճ ժամանակամիջոցում 30,000-ից հասներ ավելի քան 600,000-ի։ Այո, 1920 թվականին Երևանն ուներ ընդամենը 30,000 բնակիչ։ Այս թիվը անգիր գիտի յուրաքանչյուր երևանցի, բայց յուրաքանչյուր երևանցի գիտի նաև, որ քաղաքը հրաշք մանուկ է, որ մեծանում է ժամեժամ, օրեցօր եւ իր աճով արդեն մի քանի անգամ խառնել է ամենատարբեր հաշվարկները։ Երևանի հիմնադրման 2750-ամյակի հոբելյանական օրերին 1968 թվականին վիճակագիրները կանխատեսում էին, թե 1980-ին Երևանը կունենա 900,000 բնակիչ, իսկ 2000 թվականին 1,100,000։ Արդեն ակնհայտ է, որ այս անգամ էլ Երևանը, շրջանցելով բոլոր հաշվարկները, արդեն 1980-ին անցավ 1 միլիոնի սահմանագիծը։ Վերջին տասնամյակներում Երևանին նվիրվել են մի շարք գիտական ուսումնասիրություններ։ Դեռևս 1931-ին լույս է տեսել Երվանդ Շահազիզի «Հին Երևանը» մեծարժեք աշխատությունը։ Նույն թվականին հրատարակվել է նաև Կորկոտյանի «Հին քաղաքի ժողովրդագրությունը»։ Հետագայում Երևանի պատմությանն ու արդյունաբերությանը, մշակութային կյանքին նվիրված հարյուրավոր գրքեր են գրվել, այդ թվում Հակոբյանի «Երևանի պատմությունը» քառահատոր ուսումնասիրությունը։ 1983-ին հանդիսավորապես նշվեց Երևանի հիմնադրման 2765-ամյակը, եւ այսպես տարեցտարի պիտի ավելանա քաղաքի տարիքը, բայց ամեն տարի նա պիտի ավելի ջահելանա։ Հայաստանն անվանել են դեգերող մայրաքաղաքների երկիր՝ Վան, Արմավիր, Երվանդաշատ, Արտաշատ, Տիգրանակերտ, Վաղարշապատ, Դվին, Բագարան, Շիրակավան, Կարս, Անի, եւ այսօր կարծես Երևանն իր մեջ ներառել է անցյալի մայրաքաղաքների փառքն ու հիշատակները։ Նրանք ապրում են փողոցների, կինոթատրոնների, հյուրանոցների անվանումներում՝ Վան, Էրեբունի, Դվին, Անի։ Երևանը ներառել է նաև պատմական Հայաստանի հուշ-հիշատակները, հայրենադարձների հիմնած Մալաթիան եւ Արաբկիրը, Զեյթունն ու Սեբաստիան, Մարաշն ու Կամարակը, Արեշն ու Բութանյան, Կիլիկյան, Սերտաճել ու անբաժան ծաղկաթերթերն են դարձել մի քաղաքի, որ պիտի հավերժ ծաղկի։ Իսկ աշխարհի բազմաթիվ երկրներում էլ գործում են Երևան անունով մշակութային միություններ, ակումբներ ու երաժշտական խմբեր։ Ամենայն հայոց մայրաքաղաքը Երևանը ամեն տարի գրկաբաց ընդունում է հարյուրավոր սփյուռքահայ ուսանողների եւ ուսուցիչների, հայրենաբաղց ուղիները բերում են բազմաթիվ զբոսաշրջիկների։ Եվ այսօր հաղթանակ զբոսայգուց դիտելիս երևում են ծիծեռնակաբերդն իր անշեջ կրակով, նրա կողքին մարզահամերգային հսկա համալիրը, քաղաքի տարբեր մասերում ուրվագծվում են երևանյան մետրոպոլիտենի կայարանները, հորիզոնին են ձուլվում քաղաքի նորակառույց թաղամասերը, հեռվում Զվարթնոց օդանավակայանն է։ Եվ երևանյան այս լուսաճառակ օրվա մեջ քաղաքին նայելիս ուզում ես կրկնել Մեսրոպ Թաղյադյանի շուրջ 150 տարի առաջ մարգարեաբար ասած խոսքերը. «Այս բարձունքից երևում է երկրի վրա ծնված բոլոր քաղաքներից անդրանիկն ու միշտ երևելին Երևանը»։ Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդաց Սամվել Ղազարյանը։